Մարտի վերջին այդ գարունը Երևան էր մտնում սովորական լույսով, բայց իշխանության միջանցքներում արդեն շրջում էր մեկ ուրիշ գույն՝ մոխրագույն։ Այն գույնը, որ ունենում են այն թղթապանակները, որոնց վրա դրվում է ծառայողական օգտագործման համար կնիքը, իսկ հետո երկար ժամանակ ոչ ոք չի ուզում հիշել, թե դրանք որտեղ անհետացան։ Ասում էին, վերջին օրերին վարչապետի աշխատասենյակում եղել են նախընտրական քարտեզներ, անոնների ցանկեր, հավասարակշռության հաշվարկներ, եւ այդ ամենի վրա խոնարհված մարդը ոչ թե պարզապես կառավարության ղեկավարն էր, այլ մի համակարգի վերջին հանգիստ հանգույցը։ Եվ ահա, ընդամենը մի քանի օր անց, երբ նրա բնակարանի դուռը բացվեց լռության տարօրինակ ծանրությամբ, արդեն ոչ ոք չէր խոսում թղթապանակների մասին, այլ խոսում էին սրտի մասին, պատահականության մասին, ճակատագրի մասին։ Սակայն քաղաքականությունը գրեթե երբեք չի սիրում միայն բժշկական բացատրություններ, հատկապես երբ մարդը հեռանում է ընտրություններից ընդամենը 7 շաբաթ առաջ։ Այն պահին, երբ 3 տարբեր կենտրոններ փորձում էին հասկանալ, թե ում ձեռքում է հայտնվելու հաջորդ քայլի իրավունքը։ Պաշտոնական պատասխանը պարզ էր, կարճ, գրեթե սառը, բայց հենց այդ պարզության կողքին ծնվեց գլխավոր կասկածը։ Արդյոք այս պատմության մեջ ամեն ինչ ասվեց, թե ամենակարևորը մնաց նույն մոխրագույն թղթերի մեջ, որոնց գոյությունը բոլորը ենթադրում էին, բայց ոչ ոք այլևս չէր տեսնում։ Ով էր շահելու այն լռությունից, որը սկսվեց այդ օրը եւ շատ երկար տևեց դրան, որի գոյությունն արդեն ինքնին սահմանափակում էր մյուսների ախորժակը։ Որովհետև երբ համակարգում կա մեկը, ով հիշեցնում է նախորդ սերնդի լեզուն, ազգային քաղաքական անցյալը, այլախոհության կենսագրությունը, բանտի փորձությունը, նա ակամա դառնում է բարոյական հղում, նույնիսկ եթե շուրջը հավաքվածները վաղուց չեն ապրում բարոյականությամբ, այլ հաշվարկով։ Սա է պատճառը, որ վրա հեռանալը պետք է դիտել ոչ միայն որպես անձնական ողբերգություն, այլ որպես մեխանիզմի հանկարծակի կանգ։ Մինչ նրա մահը իշխանական դաշտը որքան էլ կոշտ ու փակ լիներ, ներսում ուներ առնվազն մի մարդու, ով կարող էր մեղմել բախումը հանրապետականի, նոր ուժի տեսքով առաջ եկած Բարգավաճ Հայաստանի եւ գործող նախագահի ռազմավարական հաշվարկների միջև։ Ռոբերտ Քոչարյանը, ըստ վերլուծական անընկալումների, փորձում էր պահել երկբևեռ հավասարակշռություն, որպեսզի իր ազդեցությունը չսահմանափակվի պաշտոնավարման ավարտով։ Վարտով Գագիկ Ծառուկյանի կուսակցությունը դիտվում էր այդ հաշվարկի կարևոր մաս։ Իսկ Սերժ Սարգսյանը, որն այդ պահին պաշտպանության նախարարն էր, արդեն ուներ այնպիսի դիրք, որտեղից կարելի էր ոչ միայն սպասել հերթին, այլ պատրաստվել վճռական անցման։ Այս եռանկյան մեջ Մարգարյանը միակ մարդն էր, որը չէր տեղավորվում պարզ դերաբաժանման մեջ, որովհետև նա ոչ մեկի ամբողջովին գործիքը չէր քչեր։ Եվ հենց այստեղ է սկսվում այն հատվածը, որը փաստաթղթերով ամբողջությամբ ապացուցված չէ, բայց քաղաքական տրամաբանությամբ անընդհատ վերադառնում է։ Ըստ տարբեր հրապարակային մեկնաբանությունների եւ հետագա վերլուծությունների, Մարգարյանը շատերի համար դարձել էր բուֆեր, մարդ, որի ներկայությամբ հնարավոր չէր կուսակցությունը մի ակնթարթում փոխել, այն վերածել ամբողջովին կենտրոնացված կառույցի, որտեղ գաղափարական թևը ետ է քաշվում, իսկ վարչական եւ բիզնես շահերը անցնում են առաջին գիծ։ Նրա կենթանության օրոք այդ ընթացքը դանդաղ էր, երբեմն անտեսանելի, բայց նրա մահից հետո նույն ընթացքը գրեթե տեսանելի արագություն ստացավ։ Հաջորդ օրը կառավարության հրաժարականի սահմանադրական ընթացակարգը դարձավ քաղաքական զրոյացման կետ։ Դրանից հետո արդեն ոչ թե հարց էր, թե փոփոխություն կլինի, այլ այն, թե որքան սահուն եւ որքան արագ կկատարվի այդ փոփոխությունը։ Հիշենք նաեւ այն հակադրությունը, որը սովորաբար մնում է ստվերում։ Երկիրը ապրում էր նախընտրական գարուն, պաշտոնական շենքերում քննարկվում էին ցուցակներ, դաշինքներ, վարչական ռեսուրսի հնարավորությունները, միջազգային դիտորդների սպասումները։ Այդ աշխարհը ուներ իր շքեղությունը, ծանր դռներ, առանձնասենյակներ, փակ բանակցություններ, պետական մեքենաների անվերջ շարժում։ Իսկ հասարակական հիշողության մեջ Մարգարյանը մնաց բարի վարչապետ ձևակերպմամբ, մի մարդ, որին մարդիկ պատկերացնում էին ոչ այնքան որպես ցոփ իշխանության տեր, որքան որպես հասկանալի, խոսակցությանը բաց պաշտոնյա։ Այս հակադրությունը կարևոր է, որովհետև այն բացատրում է, թե ինչու նրա հեռանալը հանրության մեջ առաջացրեց ոչ ֆորմալ ցավ, այլ անկեղծ ափսոսանք։ Նա իշխանության մասը լինելով հանդերձ, ամբողջովին չէր միաձուլվել իշխանության սառը դիմագծին։ Մահվան պաշտոնական պատկերը հայտնի է։ 2007 թվականի մարտի 25-ին, մոտավորապես կեսօրից հետո, իր բնակարանում, պաշտոնական վարկածով նրա ուղին ընդհատվեց սրտի հանկարծակի կանգի հետևանքով։
Հայտնի է նաև, որ նա տառապում էր սրտի հիվանդությամբ, նախկինում վիրահատվել էր Ֆրանսիայում եւ Գերմանիայում, եւ բժշկական տեսանկյունից այս բացատրությունը դատարկ տեղում չէր ծնվել։ Բայց քաղաքական պատմության ամենածանր հարցերը հաճախ սկսվում են հենց այնտեղ, որտեղ բժշկությունը քարտարծես ամեն ինչ բացատրում է։ Որովհետև նույն փաստաթղթի կողքին կանգնում է մեկ այլ փաստ։ Նա մահվան նախորդ օրը ակտիվ էր, մասնակցել էր միջոցառումների եւ շրջապատի համար ակնհայտ ճգնաժամի նշաններ չկային։ Երբ այս երկու պատկերները դրվում են կողք կողքի, առաջանում է ոչ թե մեղադրանք, այլ երկարատև անհանգստություն։ Արդյոք նա պարզապես հիվանդ մարդ էր, որին վերջնականապես հյուծեցին սթրեսը, ծանրաբեռնվածությունը եւ ընտրական ճնշումը, թե նրա հեռացումը չափազանց հարմար եկավ այն ուժերին, որոնք արդեն պատրաստ էին հաջորդ փուլին։ Այդ լարվածության մեջ հատկապես հետաքրքիր է Սերժ Սարգսյանի կերպարը այդ օրերի ֆոնին։ Հանրային մակերեսին նա երևում էր որպես համակարգի հավատարիմ զինակից, որպես իշխանական մեքենայի ամենաուժեղ օղակներից մեկը, բայց դեռ ոչ որպես անվիճելի առաջին դեմք։ Նրա ուժն իրական էր, սակայն ամբողջական չէր, քանի դեռ վարչապետի աթոռին նստած էր Անդրանիկ Մարգարյանը եւ կուսակցական կառույցը պահում էր իր ձեռքում։ Մարգարյանի մահից հետո նույն մարդը շտացավ եւ գործադիր լծակ եւ կուսակցական վերահսկողության իրավունքը։ Ապրիլի սկզբին նա նշանակվեց վարչապետ եւ հանրապետական կուսակցությունն էլ միաձայն առաջադրեց հենց նրան։ Արտակուզցը ներկայացվեց որպես սահուն շարունակություն, որպես կայունության պահպանում։ Բայց քաղաքական դետեկտիվի լեզվով սա այն պահն էր, երբ հավատարիմ գործընկերը դարձավ գլխավոր ժառանգորդը, գրեթե առանց դիմադրության, գրեթե առանց ներքին այլընտրանքի։ Այդ արագությունը պատահական չէր թվում նույնիսկ նրանց համար, ովքեր ոչ մի դավադրության չէին հավատում։ Երբ համակարգում կա իրական բազմակենտրոնություն, նման անցումները սովորաբար ուղեկցվում են երկար բանակցություններով, անվստահությամբ, տեսանելի ճեղքերով։ Այստեղ ճեղքերը կերը կամ չկային, կամ հմտորեն փակվեցին, դեռ մինչև հանրությունը հասցրեց դրանք տեսնել։ Դա կարող է նշանակել երկու բաներից մեկը. կամ իշխող համակարգը այնքան կազմակերպված էր, որ ամեն ինչ վաղուց պատրաստ էր ցանկացած սցենարի համար, կամ Մարգարյանի բացակայությունն այն աստիճան փոխեց ուժերի հարաբերակցությունը, որ դիմադրելու իմաստ պարզապես չմնաց։ Երկու տարբերակն էլ սարսափեցնող են իրենց ձևով, եւ երկուսն էլ բերում են նույն հարցին։ Եթե մեկ մարդու լռությունը մի քանի օրում փոխում է ողջ պետական կառուցվածքի ներքին տրամաբանությունը, ապա այդ մարդը մինչ այդ իրականում ինչքան մեծ դեր ուներ։ Անդրանիկ Մարգարյանի քաղաքական կենսագրությունը հենց այդ հարցի պատասխանն է։ Նա չէր պատկանում այն մարդկանց թվին, որոնք վերև են բարձրացել միայն տեխնիկական հավատարմության շնորհիվ։ Դեռ խորհրդային տարիներին նա այլախոհական անցյալ ուներ, կապված էր ազգային միացյալ կուսակցության գործունեության հետ, կրել էր պատիժ։ Այդ կենսագրական շերտ-շերտը նրան տալիս էր մի հեղինակություն, որը հնարավոր չէր արագ արտադրել կուսակցական քարոզչությամբ։ Հետագայում, երբ հանրապետականը վերածվում էր իշխանության գլխավոր հենասյուներից մեկի, նա դարձավ կամուրջ հին ազգային քաղաքական միջավայրի եւ նոր բյուրոկրատական էլիտայի միջև։ Եվ հենց այդ պատճառով նրա մահը շատերի համար միայն պաշտոնյայի մահ չէր, այլ մի ոճի ավարտ։ Մի ոճի, որտեղ դեռ հնարավոր էր խոսել հավասարակշռության, զսպման, ներքին պայմանավորվածության մասին։ Այդ օրը, երբ նրա լռությունը դարձավ պետական փաստ, աղմուկը դեռ հեռու էր, բայց թվում էր, նա այն վաղուց էր լսում, գուցե ոչ որպես փողոցի ճիչ, այլ որպես համակարգի ներսում աճող ճնշում։ Նախընտրական շաբաթները պետք է դառնային բախման փորձություն հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի միջև, նախագահական ապագայի շուրջ, ցուցակների կազմման շուրջ, վարչական եւ տնտեսական կենտրոնների վերադասավորման շուրջ։ Իսկ հենց այդ փորձությունից առաջ հեռացավ մի մարդ, որը կարող էր ասել ոչ, կարող էր առնվազն դանդաղեցնել, կարող էր ստիպել ուրիշներին սպասել։ Երբ այդպիսի մարդն այլևս չկա, ժամացույցը սկսում է աշխատել ուրիշների ռիթմով։ Արդյոք այդ գարնան ամենամեծ գաղտնիքը ոչ թե մահվան պատճառն էր, այլ այն, որ բոլորը շատ արագ հասկացան, խաղատախտակը վերջնականապես փոխվել է։ Մինչև վերջին պահը ես հավատում էի, որ համակարգը կպահի իր հավասարակշռությունը։ Այսպիսի խոսքեր կարելի է պատկերացնել այն մարդկանց շուրթերին, որոնք տարիներ անց փորձում էին հիշել այդ շաբաթները, արդեն առանց պաշտոնական ժեստերի, առանց հեռուստաեթերի համար նախատեսված լռության։ Երբ անցնում է ժամանակ, մարդիկ հաճախ չեն բացահայտում փաստաթղթեր, նրանք բացահայտում են մթնոլորտը։ Իսկ այդ մթնոլորտը, ըստ շատերի հիշողության, գարնանային չէր, որքան էլ քաղաքը ծաղկ էր։ Այն ներսից խտացած էր, զգուշավոր, գրեթե շշուկով լեցուն։ Որովհետև բոլորը գիտեին, որ ընտրությունները մոտենում են, բայց ոչ ոք այլևս վստահ չէր, թե ով է վերահսկում այդ ճանապարհի վերջնակետը։
Եվ երբ հանկարծ հեռացավ մարդը, որին անվանում էին հավասարակշռող, շատերը հասկացան փրկվելու խնդիրը այլևս ոչ թե կուսակցության, այլ սեփական դիրքի հարց է։ Մարգարյանի մահից առաջ սկսված նախընտրական ակտիվ փուլը արդեն իսկ լարված էր։ Հանրապետական կուսակցությունը պատրաստվում էր պահպանել իր գերիշխանությունը, բայց այդ գերիշխանությունն այլևս անառարկելի չէր թվում, որովհետև Բարգավաճ Հայաստանը նորաստեղծ ուժ լինելով հանդերձ արագորեն հավաքում էր ազդեցություն։ Քաղաքական դաշտում այդ ուժը դիտվում էր ոչ միայն որպես կուսակցություն, այլ որպես նախագիծ, որպես հակակշիռ, որպես ապահովագրություն գործող նախագահի համար։ Եթե հանրապետականը չափից ավելի ինքնուրույն դառնար, գոյություն ուներ մյուս բևեռը։ Եթե մյուս բևեռը չափից ավելի ուժեղանար, կար Մարգարյանի հին կուսակցական ապարատը։ Այս բարդ հաշվեկշռում վարչապետը խաղատախտակի ամենաշարժուն, բայց ամենաանփոխարինելի խաղաքարերից մեկն էր։ Նրա հեռանալուց հետո հաշվարկը չպարզվեց, այն պարզեցվեց։ Իսկ քաղաքականության մեջ սա երբեմն ամենավտանգավոր տարբերությունն է։ Հետո եկավ այն, ինչ փաստաթղթերով տեսանելի է բոլորին։ Մարտի 28-ին պետական հուղարկավորություն, Կոմիտասի անվան Պանթեոն, սուգ, խոնարհում, հավերժության խոսքեր։ Բայց նման օրամենից ավելի խոսունը հաճախ դեմքերն են, ոչ թե ելույթները։ Միևնույն հրապարակում կարող էին կողք կողքի կանգնել ցավը, անորոշությունը եւ արդեն ծնվող նոր վստահությունը նրանց աչքերում, ովքեր հասկացել էին, որ առաջացած վակուումը շուտով լցվելու է։ Որքան ավելի հուզական էր հանրային հրաժեշտը, այնքան ավելի սառն էր քաղաքական մեխանիկան դրա տակ։ Պետական մեքենան երբեք երկար չի սգում, երբ գիտի առաջիկայում ընտրություններ կան։ Ապրիլի սկզբին այդ մեխանիկան արդեն ստացավ անուն։ Սերժ Սարգսյանը դարձավ վարչապետ։ Նրա առաջադրումը հանրապետականի կողմից եղավ միաձայն, եւ հենց այդ միաձայնությունն է պատմականորեն ամենաշատ հարցեր առաջ բերում։ Ոչ այն պատճառով, որ այն ինքնին ապօրինի կամ անսպասելի էր, այլ որովհետև այն ցույց տվեց ուժային կենտրոնի կտրուկ տեղաշարժը։ Եթե Մարգարյանի կենդանության օրոք հանրապետականում հնարավոր էր խոսել հին գվարդիայի, գաղափարական թևի, կուսակցական ավանդույթի մասին, ապա նրա մահից հետո այդ բոլոր շերտերը կարծես հանկարծ լռեցին։ Չհայտնվեց տեսանելի այլընտրանք, չձևավորվեց նույնիսկ խորհրդանշական դիմադրություն։ Սա արդեն քաղաքական հոգեբանության հարց է։ Երբ մարդիկ միաձայն են դառնում չափազանց արագ, դա հաճախ նշանակում է, որ նրանք ընտրություն չեն արել, այլ հարմարվել են նոր իրականությանը։ Այդ նոր իրականությունն ուներ նաև տնտեսական երանգ։ Մինչև մարտ ամիսը խոշոր բիզնեսի մի հատվածը դեռ հավասարակշռում էր իր հավատարմությունը երկու ուղղությունների միջև՝ հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի։ Բոլորը սպասում էին, թե ով է դառնալու իրական ժառանգորդը, ով է ստանալու ոչ միայն պաշտոն, այլ ապագայի երաշխավորի կարգավիճակ։ Մարգարյանի մահն ու Սերժ Սարգսյանի արագ առաջխաղացումը դարձան հստակ ազդանշան։ Իշխանության կենտրոնը այլևս պետք չէր գուշակել, այն պետք էր ճանաչել եւ գնալ դեպի այն։ Հենց այստեղից է սկսվում օլիգարխիկ կողմնորոշման նոր փուլը, երբ կուսակցությանը անդամակցելը դառնում է ոչ այնքան գաղափարական որոշում, որքան պետական ապարատի հետ վերջնական միաձուլման միջոց։ Մարգարյանի կենդանության օրոք կուսակցական պատկանելությունը դեռ կարող էր ունենալ հիշողություն, կենսագրություն, հին հավատարմություն։ Դրանից հետո այն գնալով ավելի շատ սկսեց նշանակել հասանելիություն։ Եվ այստեղ նորից երևում է նույն մեղմ, բայց դաժան հակադրությունը։ Մի մարդ, որը հանրային ընկալման մեջ մնացել էր որպես համեմատաբար մարդկային ղեկավար, հեռանում է։ Նրա տեղում համակարգն ավելի քիչ մարդկային չի դառնում մեկ օրում, բայց սկսում է խոսել այլ լեզվով։ Ավելի տեխնիկական, ավելի կոշտ, ավելի ուղղահայաց։ Հետագայում դա կարտահայտվի թե կադրային սերնդափոխությամբ, թե կուսակցության ներսում նոր դեմքերի վերելքով, թե այն փաստով, որ գաղափարաբանությունը գնալով վերածվելու է ձևական ատրիբուտի։ Այդ ամբողջ ճանապարհի առաջին շոշափելի կետը հենց այս գարունն էր, երբ սուգը դեռ չէր ավարտվել, բայց արդեն սկսվել էր վերադասավորումը։ Քաղաքական դետեկտիվներում ամենահետաքրքիրն այն չէ, թե ով ինչ ասաց պաշտոնապես, այլ թե ով ինչ չասաց։ Մարգարյանի մահից հետո հանրային դաշտում գրեթե չձևավորվեց ազդեցիկ բաց կասկած։ Նրա ընտանիքը, մերձավոր թիմակիցները, կուսակցական հին դեմքերը չմտան պաշտոնական վարկածի բաց հակասության մեջ։ Սա կարելի է մեկնաբանել տարբեր կերպ։ Գուցե դա իսկապես հարգանքի եւ բժշկական ակնհայտության հետևանք էր։ Գուցե մարդիկ գիտեին, որ փաստաթղթերով ապացուցելու ոչինչ չունեն եւ լռությունը միակ արժանապատիվ դիրքն էր։ Իսկ գուցե քաղաքական համակարգը արդեն այնքան զգայուն էր, որ հրապարակային կասկածը կնշանակեր ոչ թե ճշմարտության որոնում, այլ անվերահսկելի ճգնաժամի սկիզբ։ Երբեմն լռությունը վախկոտություն չէ։
Երբեմն լռությունը բարձր գին է, որ վճարում են նրանք, ովքեր հասկանում են, մեկ բառը կարող է փլուզել շատ ավելին, քան բացահայտել։ Հենց այդ պատճառով այս պատմությունը մեզ կանգնեցնում է ոչ թե դատաբժշկական, այլ քաղաքագիտական գաղտնիքի առաջ։ Եթե մարդը, որի մահը պաշտոնապես բնական էր, քաղաքական հետևանքներով դարձավ դարաշրջան բաժանող իրադարձություն, ապա գուցե կարևորագույն հարցը ոչ թե ինչպես է, այլ ինչու հենց այդ պահին։ Ինչու իշխանության բոլոր հոսքերը այդքան արագ վերաուղղվեցին մեկ մարդու շուրջ։ Ինչու կուսակցական գաղափարական թևը չկարողացավ պահպանել ինքնուրույն դիրք։ Եվ վերջապես, ինչու հանրային հիշողության մեջ այս պատմությունը մնաց որպես ցավոտ պատահականություն, մինչդեռ քաղաքական հիշողության մեջ այն վերածվեց կատարյալ շրջադարձի։ Արդյոք այդ լռությունը պահպանում էր հանգուցյալի հիշատակը, թե սպասարկում էր արդեն սկսված նոր կարգը։ Կոմիտասի Պանթեոնի ճանապարհը միշտ ունի տարօրինակ ազդեցություն հայկական քաղաքականության վրա։ Այնտեղ շատ բան վերջանում է, բայց հաճախ հենց այնտեղից է սկսվում հաջորդ փուլը։ Անդրանիկ Մարգարյանի հրաժեշտը նույնպես այդպիսի հանգույց էր։ Ծաղիկների, սգո խոսքերի եւ պաշտոնական արարողության խորքում կանգնած էր ավելի կարևոր հարցը. ով է շահելու այս բացված տարածքից։ Ոչ թե բարոյապես, այլ կառուցվածքային առումով։ Ով է ստանալու ժամանակ, ով է ստանալու կուսակցությունը, ով է ստանալու ընտրությունների կառավարումը, ով է ստանալու ապագայի իրավունքը։ Երբ հարցը դրվում է այսպես, պատկերը դադարում է լինել միայն ողբերգական եւ դառնում է սառը հաշվարկի դաշտ։ Պաստերն այստեղ բավական խոսում են։ Մայիսի 12-ին կայացած խորհրդարանական ընտրություններում Հանրապետական կուսակցությունը տարավ համոզիչ հաղթանակ, ստանալով 33.9%, իսկ Բարգավաճ Հայաստանը զբաղեցրեց երկրորդ տեղը 15.1%-ով։ Հետագայում մանդատների բաշխումը ևս ամրապնդեց նույն պատկերը։ Հանրապետականը ստացավ 64 մանդատ, Բարգավաճ Հայաստանը 25, իսկ Դաշնակցությունը 16։ Սրանք պարզապես թվեր չեն։ Սրանք այն քարտեզն են, որով երևաց, թե 7 շաբաթվա լռություն ինչպիսի վերջնականություն բերեց իշխանական հաշվարկին։ Մինչ Մարգարյանի մահը դեռ հնարավոր էր խոսել երկու հենասյուների մասին, դրանից հետո Հանրապետականը դարձավ գլխավոր առանցքը, իսկ մյուսները գործընկերներ, ոչ վարչական ռեսուրսը եւ ապագա նախագահական անցման տրամաբանությունը սկսեցին հավաքվել մեկ առանցքի վրա։ Քաղաքագիտության լեզվով սա կոչվում է կոնսոլիդացիա, բայց մարդկային լեզվով դա կարող է կոչվել նաև մեկ լռության շահագործում։ Այս ամբողջ պատմության ամենախոր վերափոխումը, սակայն, միգուցե կուսակցության ներսում էր։ Անդրանիկ Մարգարյանը համարվում էր կամուրջ, հին ազգային ազատագրական սերնդի եւ նոր ապարատային ռեալիզմի միջև։ Նրա մահով Հանրապետականը վերջնականապես սկսեց ձևավորվել որպես իշխանության կուսակցություն, որտեղ գաղափարաբանությունը ունը պահպանվում էր որպես խորհրդանիշ, բայց որոշումները ավելի ու ավելի էին ենթարկվում արդյունավետության, վերահսկողության եւ շահերի կառավարման տրամաբանությանը։ Հին գվարդիան չվերացավ մեկ օրում, սակայն կորցրեց իր կենտրոնական ձայնը։ Իսկ երբ քաղաքական կառույցից հեռանում է այն մարդը, ով նրան տալիս էր պատմական խորություն, կառույցը հաճախ մնում է միայն իր գործառույթով։ Այդպես էլ եղավ։ Հետագա տարիներին կուսակցությունը լայնացավ, հարստացավ, երիտասարդացավ, բայց ներքուստ փոխվեց այնպես, որ Մարգարյանի կենսագրական Հանրապետականի հետ այն արդեն նույն բանը չէր։ Հենց այստեղ պետք է հիշել նրա որդու Տարոն Մարգարյանի քաղաքական առաջխաղացման հանգամանքը։ Հետագայում նա ստացավ լայն աջակցություն որպես յուրատեսակ ժառանգորդի կերպար։ Սա կարելի է տեսնել եւ որպես հարգանքի ժեստ, եւ որպես հստորպես հստակ քաղաքական տեխնոլոգիա։ Համակարգը շատ լավ հասկանում էր, որ հանգուցյալի հանրային կապիտալը չի կարելի թողնել անտեր։ Այն պետք էր փոխանցել, ներծծել, դարձնել նոր հավասարակշռության մաս։ Երբ կուսակցությունը փոխվում է, բայց հանգուցյալի անունը շարունակում է ծառայել որպես բարոյական ծածկ, մենք գործ ունենք ոչ թե միայն հիշատակի, այլ նաև ժառանգության կառավարման հետ։ Սա էլ է լռության գներից մեկը։ Մարդը հեռանում է, բայց նրա անունը դեռ երկար ժամանակ աշխատում է նրանց համար, ովքեր արդեն կառուցում են այլ համակարգ։ Սերժ Սարգսյանի վերելքը հաճախ նկարագրվում է որպես տրամաբանական հաջորդականություն, եւ ինչ-որ իմաստով այդպես է։ Նա վաղուց էր իշխանության ամենաուժեղ ֆիգուրներից մեկը, բայց տրամաբանականը դեռ չի նշանակում անխուսափելի։ Անդրանիկ Մարգարյանի ներկայությամբ այդ վերելքը գուցե տեղի ունենար ավելի ուշ, գուցե այլ ընթացակարգով, գուցե ավելի մեծ ներքին դիմադրությամբ, գուցե այլ քաղաքական պայմաններով։ Սա արդեն հակափաստային պատմություն է, ոչ թե հաստատված փաստ, եւ մենք պարտավոր ենք դա առանձնացնել։ Սակայն նույնիսկ այս զգուշավոր տարբերակմամբ ակնհայտ է նրա հեռանալը կտրուկ կրճատեց անցման գինը Սերժ Սարգսյանի համար։
Նա ստացավ այն, ինչ սովորաբար պահանջում է երկար ներհամակարգային պայքար, վարչապետություն, կուսակցական առաջնություն եւ ապագա նախագահի ճանապարհի մաքրված միջանցք։ Ովքեր էին երկրորդական շահառուները։ Ռոբերտ Քոչարյանը ժամանակավորապես պահպանեց խավի վերահսկողությունը, որովհետև ճգնաժամը չվերածվեց բաց պատերազմի։ Բարգավաճ Հայաստանը մնաց համակարգի մեջ, բայց արդեն ոչ որպես իրական հակակշիռ, այլ որպես կառավարելի գործընկեր։ Բիզնես էլիտան ստացավ հստակ ազդանշան, թե որտեղ պետք է կենտրոնացնել իր հավատարմությունը։ Պետական ապարատը ազատվեց երկիմաստությունից եւ հավաքվեց մի առանցքի շուրջ։ Եթե դետեկտիվի ամենապարզ հարցը «Cui bono», այսինքն ում էր ձեռնտու ձևակերպումն է, ապա այստեղ պատասխանը մեկ անունից ավելի լայն է։ Շահեց ամբողջ այն թևը, որը ուզում էր իշխանության կենտրոնացում, արագություն եւ նվազագույն ներքին բանավեճ։ Իսկ կորցրեց այն Հայաստանը, որտեղ իշխանության ներսում դեռ կար միջնորդի ինստիտուտ։ Այս ամենը չի ապացուցում որևէ դավադրություն, եւ հենց սա է կարևոր տարբերակումը։ Փաստաթղթային ապացույց չկա, որ Անդրանիկ Մարգարյանի մահը բնական չի եղել։ Բժշկական պատմությունը հակառակը թույլ է տալիս ընդունել պաշտոնական բացատրությունը որպես հավանական եւ հիմնավորված։ Բայց քաղաքական հետաքննությունը պարտավոր է տեսնել մեկ այլ շերտ՝ հարմարավետության շերտը։ Պատահականությունները երբեմն դառնում են կառուցվածքային նվերներ նրանց համար, ովքեր պատրաստ են արագ օգտվել դրանցից։ Իսկ եթե օգտվելը չափազանց արագ է, չափազանց ամբողջական, չափազանց կազմակերպված, հանրային հիշողությունը սկսում է տալ այն հարցերը, որոնց երբեք պատասխան չի տրվում մինչև վերջ։ Կա ևս մեկ, ավելի լուռ չափում։ Արևմտյան դիտորդները 2007 թվականի ընտրությունները կնշեն որպես նշանակալի առաջընթաց, սակայն նույն ժամանակահատվածում Մարգարյանի բացակայությունը հեշտացրեց վարչական ռեսուրսի կենտրոնացումը մեկ թեկնածուի շուրջ, հետագա նախագահական անցման համար։ Մոսկվայի համար էլ նա կանխատեսելի գործընկեր էր, եւ նրա հեռանալուց հետո սկսվեց նոր ուղղակի պայմանավորվածությունների փուլը Սերժ Սարգսյանի հետ։ Այսպիսով նրա բացակայությունը ներքաղաքական հետևանքից արագ վերածվեց նաեւ արտաքին հարմարավետության։ Երբ բոլոր մեծ խաղացողները միաժամանակ հարմարվում են նույն վակուումին, այդ վակուումը դառնում է պատմական իրադարձություն, ոչ թե ընդամենը սգո օր։ Երևանը այդ գարնանը ծաղկում էր, բայց ծաղիկների հետևում տեղի էր ունենում սառը շախմատ։ Մարգարյանը շախմատի սիրահար էր, եւ եթե այս ամբողջ պատմությունը դիտենք այդ խաղի լեզվով, ապա կտեսնենք, որ խաղատախտակից հեռացավ այն խաղաքարը, որը չէր համարվում ամենահզորը կանոններով, բայց հաճախ էր պահում ողջ դիրքի հավասարակշռությունը։ Նրա անկումից հետո մնացածները չքանդեցին խաղը։ Նրանք պարզապես փոխեցին դրա կանոնների գործնական մեկնաբանությունը։ Ավելի քիչ զսպում, ավելի շատ կենտրոնացում։ Ավելի քիչ միջնորդություն, ավելի շատ ուղղահայաց։ Եվ հենց այդտեղ է, որ նրա քաղաքական ժառանգությունը դառնում է ոչ թե հուշարձան, այլ չափման գործիք։ Ամեն անգամ, երբ հետագա Հայաստանի մեջ մենք տեսնում ենք փակվող համակարգ, կենտրոնացող իշխանություն, գաղափարական թևի նահանջ, պետք է հիշենք, այդ ընթացքի առաջին վճռական արագացումը սկսվեց հենց այն գարնանը։ Հետևաբար գլխավոր հարցը նույնիսկ այսօր մնում է ոչ միայն այն, թե ինչու նրա ուղին ընդհատվեց հենց մարտի 25-ին, այլ նաև ինչու դրանից հետո այդքան շատ մարդիկ այդքան արագ հաշտվեցին նոր իրականության հետ։ Միթե բոլորը վաղուց էին պատրաստ այդ փոխարինմանը։ Միթե Մարգարյանի ներկայությունը միայն ժամանակավոր արգելակ էր, որը վաղ թե ուշ պիտի վերանար։ Թե նրա հեռանալուց հետո մարդիկ պարզապես հասկացան, որ դիմադրելու լեզուն այլևս չկա, որովհետև այն մարդը, ով կարող էր այդ լեզուն օրինականացնել, այլևս նրանց հետ չէր։ Եթե լռությունը իսկապես գին ունի, ապա այդ գինը վճարվեց ոչ միայն մեկ ընտանիքի կամ մեկ կուսակցության կողմից, այլ ամբողջ քաղաքական համակարգի ապագայի հաշվին։ Իսկ դուք ինչպես եք կարծում, Անդրանիկ Մարգարյանի հեռացումը բացեիբաց փոխեց 2007-ի ամբողջ հաշվարկը, թե պարզապես արագացրեց այն, ինչ արդեն վաղուց որոշված էր։ Գլուխ 4. Վերջին ժամերի մասին պատմությունները միշտ վտանգավոր են, որովհետև այնտեղ, որտեղ փաստը լռում է, հիշողությունը սկսում է լրացնել բացերը, իսկ քաղաքական հիշողությունը առավել ևս։ Բայց եթե ուզում ենք հասկանալ, թե ինչու Անդրանիկ Մարգարյանի հեռացումը դարձավ ոչ միայն մարդկային կորուստ, այլև պետական հաշվարկի կտրուկ շրջադարձ, պետք է վերադառնանք ոչ թե Պանթեոնի ծաղիկներին, ոչ թե պաշտոնական ելույթներին, այլ այն լռությանը, որը ծնվեց նրա տան դռան ետևում 2007 թվականի մարտի 25-ին։ Հաստատված փաստն այն է, որ այդ օրը Անդրանիկ Մարգարյանը հեռացավ կյանքից իր բնակարանում ժամը 13:10-ի սահմաններում։ Պաշտոնական պատճառը սրտի հանկարծակի կանգն էր, մի բացատրություն, որն ամբողջովին անջատված չէր նրա բժշկական պատմությունից։
Նա երկար տարիներ սրտի խնդիրներ ուներ։ Բուժվել էր արտերկրում, վիրահատվել Ֆրանսիայում եւ Գերմանիայում, իսկ Ֆրանսիայի կլինիկայում նրան խորհուրդ էին տվել խուսափել ծանրաբեռնվածությունից եւ սթրեսներից։ Հաստատված է նաեւ, որ նախընտրական գարունը հենց այդպիսի ծանրաբեռնվածության ժամանակ էր։ Անընդհատ հանդիպումներ, ներքին բանակցություններ, ցուցակների քննարկումներ, հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի աճող մրցակցություն, իշխանության ապագա ժառանգման շուրջ չասված, բայց բոլորին հասկանալի լարվածություն։ Եվ հենց այստեղ է սկսվում այն շերտը, որը փաստ չէ, այլ վարկածների ու քաղաքական մեկնաբանությունների տարածք։ Ըստ տարբեր չհաստատված տեղեկությունների, մահվանից առաջ Մարգարյանը կարող է ծանր խոսակցություն ունենալ բարձրաստիճան պաշտոնյաներից մեկի հետ, նախընտրական ցուցակների կամ ներիշխանական դասավորությունների շուրջ։ Կրկնենք հստակ, սա հաստատված փաստ չէ, եւ չկա հրապարակային փաստաթուղթ, որը դա ապացուցի, բայց նման լուրերի գոյություն ինքնին պատմում է ժամանակի մթնոլորտի մասին։ Երբ հասարակությունը կամ քաղաքական միջավայրը պատրաստ է հավատալ, որ մեկ զրույց, մեկ փակ դուռ, մեկ ցուցակ կարող է ծանրանալ մարդու սրտի վրա, նշանակում է այդ համակարգում ամեն ինչ արդեն չափազանց անձնական էր դարձել, նույնիսկ այն, ինչ պաշտոնապես կոչվում էր պետական գործընթաց։ Անդրանիկ Մարգարյանը հիվանդ մարդ էր, բայց նա նաև մարդ էր, որը չէր սովորել քաղաքականությունից հեռու մնալ, երբ դրա ներսում կոտրվում էին հավասարակշռությունները։ Նրան կարելի էր պատկերացնել ոչ որպես աղմկոտ առաջնորդի, որը սեղանին էր խփում բռունցքով, այլ որպես մեկի, ով երկար լսում էր, երբեմն լռում, հետո ասում մեկ կարճ նախադասություն։ Եվ այդ նախադասությունից հետո սենյակում մարդիկ սկսում էին վերադասավորել իրենց խոսքերը։ Նրա ուժը հրահանգի մեջ չէր, այլ կշռի։ Նա կարծես այնպիսի մարդ էր, որի ներկայությամբ նույնիսկ շատ հզորներն իրենց ստիպված էին պահել մի փոքր ավելի զգույշ, մի փոքր ավելի քաղաքավարի, մի փոքր ավելի հիլի հաշվետու անցյալի առաջ։ Հաստատված փաստերի մեջ կա եւս մեկ կարևոր մանրամասն։ Մահվան նախորդ օրը նա ակտիվ էր, մասնակցել էր միջոցառումների եւ որևէ հանրայնորեն տեսանելի նշան չկար, որ վիճակը ճգնաժամային է։ Սա իհարկե չի հերքում սրտի պաշտոնական պատճառը։ Բժշկությունը երբեմն հենց այդպես է խլում պահը, առանց երկար նախազգուշացման, առանց արտաքին մեծ ազդանշանների։ Բայց քաղաքական դետեկտիվի համար այս մանրամասնը դառնում է հոգեբանական հանգույց։ Մարդը երեք դեռ գործում էր, որոշումներ էր կայացնում, հանդիպումներ ուներ, իսկ այսօր արդեն նրա բացակայությունն է որոշում մյուսների ճակատագիրը։ Այդ արագությունը մարդկային գիտակցությունը դժվար է ընդունում։ Այն պահանջում է բացատրություն, իսկ երբ բացատրությունը չափազանց կարճ է, սկսում են երկար հարցերը։ Այստեղ պետք է առանձնացնել եւս մեկ վարկածային շերտ։ Այստեղ պետք է առանձնացնել եւս մեկ հրապարակայնորեն չափածուցված շերտ։ Տարիների ընթացքում քաղաքական կուլիսներում շրջանառվել են տարբեր խոսակցություններ, որոնք փորձել են սրտի կանգի հանկարծակիությունը կապել ոչ բնական գործոնների հետ։ Սակայն նման պնդումները որևէ հրապարակված բժշկական, դատաբժշկական կամ փաստաթղթային ապացույցով չեն հաստատվել։ Ուստի դրանք պետք է ներկայացվեն ոչ թե որպես մեղադրանք կամ հավանական իրադարձության նկարագրություն, այլ ոթյուն, այլ որպես հասարակական անվստահության եւ քաղաքական միջավայրի փակության հետևանք։ Սա նույնպես հաստատված փաստ չէ։ Որևէ բժշկական կամ փաստաթղթային ապացույց հրապարակայնորեն չի ներկայացվել, որ Անդրանիկ Մարգարյանի հեռացումը բնական ընթացք չի ունեցել։ Այդ պատճառով այս վարկածները պետք է դիտել ոչ թե որպես մեղադրանք, այլ որպես հասարակական անվստահության նշան։ Երբ մարդիկ չեն հավատում քաղաքական համակարգին, նրանք հաճախ չեն հավատում նաև ամենապարզ բժշկական եզրակացությանը, հատկապես եթե դրանից հետո իշխանության սանդուղքները սկսում են փոխվել չափազանց արագ եւ չափազանց հարմար ձևով։ Բայց նույնիսկ առանց այդ մութ ենթադրությունների վերջին ժամերը մնում են ծանր։ Հաստատված է, որ նրան հայտնաբերել է թիկնազորը, երբ նա չի պատասխանել հեռախոսազանգերին։ Այս դրվագը ինքնին լինելով ողբերգական եւ մարդկային, դարձավ նաեւ շահարկումների աղբյուր։ Արդյոք օգնությունը կարող էր ավելի շուտ հասնել։ Արդյոք ամեն ինչ արվեց ժամանակին։ Արդյոք փակ դռան ետևում բաց թողնվեց այնպիսի պահ, որը հետագայում ոչ ոք չէր կարող վերադարձնել։ Մենք չունենք հիմք այդ հարցերին պատասխանելու մեղադրական տոնով, բայց ունենք իրավունք հասկանալու, թե ինչ զգացողություն էր առաջացնում նման լռությունը մի երկրում, որտեղ քաղաքականության յուրաքանչյուր վայրկյանը կարող էր փոխել ընտրական քարտեզը։ Մարդկային մակարդակում այդ օրը երևի ամենադաժանը ոչ թե այն էր, որ իշխանությունը կորցրեց վարչապետի, այլ այն, որ ընտանիքը կորցրեց հոր, հարազատը հարազատի, մտերիմը մարդու, որի հետ առօրյան չէր չափվում պաշտոնական տիտղոսներով։ Քաղաքական պատմության մեջ ընտանիքները հաճախ դառնում են սիմվոլներ, բայց իրականում նրանք առաջինն են կրում լռության ծանրությունը։ Պետությունը կազմակերպում է արարողություն, կուսակցությունը նպատրաստում է հայտարարություն,
Գործընկերները ընտրում են բառեր, իսկ տանը մնում են այն փոքր առարկաները, որոնք չեն հասկանում պաշտոնական մահախոսականների լեզուն։ Սեղանի վրա մնացած թուղթ, չավարտված հեռախոսազանգ, սազանգ, հաջորդ օրվա հանդիպման գրառում, հագուստ, որը դեռ պահում է մարդու ներկայության տաքությունը։ Սրանք փաստաթղթային ապացույցներ չեն, բայց հենց սրանք են պատմության մարդկային գինը։ Ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Կարելի է պատկերացնել, որ այդ վերջին առավոտյան Երևանը նրա պատուհանից երևում էր սովորական, գարնանային, մի քիչ փոշոտ, մի քիչ աղմկոտ, եւ նա գուցե արդեն հոգնած էր այն խոսակցություններից, որոնց մեջ բոլորը խոսում էին կայունության մասին, բայց մտածում էին սեփական ապագայի մասին։ Կարելի է պատկերացնել սեղանին դրված թղթերը, որոնց մեջ անունները ոչ թե պարզապես անուններ էին, այլ հավատարիմներ, դժգոհներ, սպասողներ, վտանգավորներ, օգտակարներ։ Կարելի է պատկերացնել, որ նա մի պահ զգաց ոչ թե հիվանդության մոտեցումը, այլ ժամանակի անխղճությունը։ Այն զգացումը, երբ մարդը հասկանում է ինից հետո եւ ասարակշռունը իրենից հետո երկար չի դիմանա։ Սա գեղարվեստական ենթադրություն է, ոչ փաստ, բայց այդպիսի պատկերն օգնում է տեսնել ողբերգությունը ոչ թե որպես սենսացիա, այլ որպես մարդ-մարդու միայնություն իշխանության ամենաբարձր հարկերում։ 2007-ի մարտյան Հայաստանը կարծես սպասում էր որոշման, որը ոչ ոք պաշտոնապես չէր ձևակերպում։ Ռոբերտ Քոչարյանը գործող նախագահն էր եւ ըստ վերլուծաբանների փորձում էր պահել ազդեցությունը նաեւ իր պաշտոնավարման ավարտից հետո։ Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարար էր, ապագայի ամենահզոր հավակնորդներից մեկը, բայց դեռ պետք էր ստանալ այն գործադիր եւ կուսակցական ամբողջությունը, որը նրան կդարձներ անշրջանցելի։ Գագիկ Ծառուկյանը, Բարգավաճ Հայաստանի առաջնորդը, ներկայացնում էր նոր ուժը, որը մի կողմից պետք է լիներ համակարգի ներսում, մյուս կողմից կարող էր դառնալ հակակշիռ հանրապետականին։ Այս բոլորի մեջ Մարգարյանը ոչ միայն պաշտոն զբաղեցնող մարդ էր, այլ միջադիր օղակ, որը խանգարում էր, որ ամբողջ համակարգը վերածվի մեկ ուղղությամբ շարժվող մեքենայի։ Հենց այդ պատճառով վերջին ժամերի հարցը դուրս է գալիս բժշկական պատմությունից։ Եթե նույնիսկ ընդունում ենք պաշտոնական վարկածը եւ փաստերի մակարդակում, մենք պարտավոր ենք այն ընդունել որպես հրապարակային հիմք, միևնույնն է, մնում է քաղաքական հարցը։ Եթե նույնիսկ ընդունում ենք պաշտոնական վարկածը եւ փաստերի մակարդակում հենց այն է մնում հրապարակային հիմքը, միևնույն է, քաղաքական վերլուծության համար մնում է այլ հարց։ Ինչպես նրա բացակայությունը փոխեց ուժերի հաշվարկները եւ արագացրեց այն գործընթացները, որոնք մինչ այդ ավելի դանդաղ էին ընթանում։ Ինչու հաջորդ քայլերը չընթացան դանդաղ սգի, երկար խորհրդակցությունների, ներքին ծանր վեճերի միջոցով, այլ անցան արագ, գրեթե տեխնիկապես մաքուր ճանապարհով։ Ինչու համակարգը, որը մեկ օր առաջ կարծես կախված էր նրա հավասարակշռությունից, հաջորդ օրերին այնպես շարժվեց, կարծես վաղուց գիտեր, թե ով պետք է կանգնի դատարկ մնացած տեղում։ Մարտի 26-ին նրա հեռանալու հաջորդ օրը նախագահ Ռոբերտ Քոչարյանը ստորագրեց կառավարության հրաժարականի մասին հրամանագիրը։ Սա սահմանադրական պահանջ էր, եւ այս փաստը պետք է հստակ ասել, որպեսզի իրավական անհրաժեշտությունը չշփոթենք գաղտնի ծրագրի հետ։ Բայց քաղաքականության մեջ նույնիսկ իրավական անհրաժեշտությունները երբեմն վերածվում են սիմվոլների։ Այդ հրամանագիրը դարձավ զրոյացման կետ։ Մարգարյանի կառավարությունն ավարտվեց, բայց ոչ այնպես, ինչպես ավարտվում են քաղաքական ցիկլերը ընտրություններից հետո կամ պաշտոնական հրաժարականով։ Այն ավարտվեց հանկարծակի լռությունից հետո, եւ այդ լռությունը մյուսներին տվեց նոր մեկնարկի հնարավորություն։ Մարդկային գինը հենց այստեղ է։ Մարգարյանը տարիներ շարունակ փորձում էր պահել այնպիսի հարաբերություն, որտեղ տարբեր ուժեր, որքան էլ իրար կասկածեին, դեռ խոսում էին։ Նրա հեռանալուց հետո խոսելու անհրաժեշտությունը փոքրացավ։ Երբ կա միջնորդ, պետք է համոզես։ Երբ միջնորդը չկա, հաճախ բավական է հրահանգել, պայմանավորվել վերևում, բաժանել դերերը եւ պահանջել հավատարմություն։ Քաղաքական համակարգի համար սա կարող է թվալ արդյունավետություն, բայց հասարակության համար դա նշանակում է, որ որոշումները հեռանում են մարդկանց աչքից, կուսակցության ներսից, նույնիսկ գաղափարական վեճից եւ տեղափոխվում են փակ սենյակներ, որտեղ արդեն խոսում են ոչ թե համոզմունքների, այլ ռեսուրսների լեզվով։ Այդ օրերի լռությունը չէր նշանակում, որ բոլորը անտարբեր էին։ Ընդհակառակը, շատերի հիշողության մեջ Մարգարյանի կերպարը մնաց մարդկային ջերմությամբ, որը հազվադեպ էր իշխանության մերին շերտերում։ Նրան հիշում էին որպես բարի վարչապետ, որպես մարդ, որի հետ հնարավոր էր խոսել։ Բայց հենց այդ բարիության շուրջը առաջացավ հետագա ողբերգական հակադրությունը։ Քաղաքական համակարգը նրա մարդկային կերպարը պահեց որպես հուշ,
իսկ գործնական տրամաբանությունը սկսեց հեռանալ այդ կերպարից։ Նրա անունը մնաց պատերի վրա, ելույթներում, հիշատակի արարողություններում, բայց որոշումների ոճը գնաց այն ուղղությամբ, որտեղ նման մարդիկ ավելի քիչ տեղ ունեին։ Գլուխ 5. Մարտի 28-ին Կոմիտասի անվան Պանթեոնում պետությունը հրաժեշտ էր տալիս Անդրանիկ Մարգարյանին, բայց նույն պահին, նույն լուր ծանրության տակ, իշխանությունը հրաժեշտ էր տալիս նաև իր նախկին հավասարակշռության ձևին։ Հաստատված փաստ է, նրա հուղարկավորությունը պետական էր, մասնակցում էին իշխանության բարձրագույն դեմքերը։ Ներկա էին նաև արտաքին պատվիրակություններ, այդ թվում Ռուսաստանի վարչապետ Միխայիլ Ֆրատկովի մակարդակով։ Պաշտոնական խոսքերը հնչում էին ծանր, սգո, պատշաճ։ Բայց քաղաքականության պատմության մեջ երբեմն ամենակարևորը ոչ թե այն է, ինչ ասվում է բարձրախոսից, այլ այն, ինչ մարդիկ կարդում են դեմքերի վրա։ Այդ օրը Պանթեոնը նման էր ոչ միայն հրաժեշտի վայրի, այլ մի տեսակ անխոս խորհրդակցության։ Ռոբերտ Քոչարյանի դեմքը, Սերժ Սարգսյանի լռությունը, հանրապետականի հին դեմքերի սեղմված հայացքները, ԲՀԿ-ի ներկայացուցիչների ներկայությունը, դիվանագիտական ժեստերը, այս ամենը միասին ստեղծում էր մի պատկեր, որտեղ սուգը եւ հաշվարկը կանգնած էին կողք կողքի։ Սա մեղադրանք չէ, այլ քաղաքականության դաժան իրականություն։ Պետական մարդիկ երբեմն ստիպված են սգալ եւ հաշվարկել միաժամանակ, որովհետեւ երկրի մեքենան չի կանգնում անգամ այն օրը, երբ փողի տակ է իջնում նրա ամենակարևոր հանգույցներից մեկը։ Հաստատված փաստը պարզ է, ապրիլի 4-ին Սերժ Սարգսյանը նշանակվեց վարչապետ։ Մինչ այդ նա պաշտպանության նախարարն էր։ Մարգարյանի հեռանալուց հետո նա նաև ստանձնեց Հանրապետական կուսակցության նախագահի պարտականությունները։ Ապրիլի 2-ին Հանրապետականի խորհուրդը միաձայն առաջադրել էր նրա թեկնածությունը վարչապետի պաշտոնում։ Այս 3 փաստերը՝ կուսակցական միաձայնությունը, վարչապետի պաշտոնը եւ կուսակցական վերահսկողությունը, միասին կազմում են այն բանալին, որով բացվում է 2007-ի ամբողջ գաղտնիքը։ Ոչ թե բժշկական գաղտնիքը, այլ իշխանության փոխանցման գաղտնիքը։ Հարթնիկը հարցը հետևյալն է. ինչու չծնվեց այլընտրանք։ Ինչու Հանրապետականի ներսում չերևաց թեկուզ խորհրդանշական դիմադրություն, եթե Մարգարյանը համարվում էր 5 գվարդիայի առաջնորդը, գաղափարական հիշողության կրողը, կուսակցության բարոյական կապիտալի աղբյուրը։ Պատասխաններից մեկը կարող է լինել շատ պարզ եւ ամբողջովին քաղաքական։ Մարգարյանի հեղինակությունը անձնական էր, ոչ ինստիտուցիոնալ։ Նրա կողքին մարդիկ կարող էին համարձակվել, նրա ներկայությամբ հավասարակշռվել, նրա խոսքի տակ պահպանել դեմք։ Բայց նրա բացակայությամբ այդ նույն մարդիկ հայտնվեցին մի համակարգում, որտեղ ուժի իրական աղբյուրը արդեն տեղափոխվել էր ուրիշ տեղ։ Իսկ երբ քաղաքական կամքը կենտրոնանում է ուրիշ ձեռքում, հին հավատարմությունները շատ արագ վերածվում են հիշողության։ Կա եւս մեկ հաստատված հանգամանք։ Սերժ Սարգսյանը վարչապետ դառնալուց հետո կտրուկ կադրային փոփոխություններ չարեց կառավարությունում, պահպանեց ստատուս քվոն մինչև ընտրություններ։ Սա առաջին հայացքից կարող էր թվալ զուսպ, նույնիսկ հաշտարար քայլ։ Բայց այդ զսպվածությունն ուներ նաև մեկ այլ իմաստ։ Եթե դու նոր ես ստանձնել համակարգը, ընտրություններից ընդամենը շաբաթներ առաջ, քեզ պետք չէ բացել ճեղքերը, պետք չէ նյարդայնացնել խմբերը, պետք չէ վախեցնել նրանց, ովքեր դեռ չգիտեն ինչ դիրք բռնել։ Ավելի խելամիտ է թողնել ամեն ինչ իր տեղում, բայց փոխել գլխավոր բանալին։ Դռները նույնն են, սենյակները նույնն են, պաշտոնյաները նույնն են, բայց արդեն ուրիշն է որոշում, թե ով երբ կարող է ներս մտնել։ Վարկածների դաշտում այս պահը հաճախ նկարագրվում է որպես հանրապետականի Սերժ Սարգսյանականացման սկիզբ։ Սա գնահատական է, ոչ դատավճիռ, բայց այն հիմնվում է տեսանելի արդյունքների վրա։ Մարգարյանի մահից հետո կուսակցությունում գաղափարական թևը աստիճանաբար զիջեց տեղը ավելի պրագմատիկ վարչական եւ բիզնես տրամաբանությամբ առաջնորդվող շերտերին։ Հանրապետականը սկսեց ավելի արագ դառնալ իշխանության կուսակցություն, ոչ թե պարզապես գաղափարական կամ պատմական ժառանգության կրող։ Կուսակցական անդամակցությունը ավելի շատ սկսեց ընկալվել որպես պետական համակարգին միանալու նշան, որպես պաշտպանվածության, հնարավորության, կարիերայի ուղի։ Հաստատված է նաև, որ ապրիլ-մայիս ամիսներին հանրապետականին անդամակցելու դիմումների թիվը կտրուկ աճեց։ Սա միայն կուսակցական վիճակագրություն չէր, սա քաղաքական բնազդի ցուցանիշ էր։ Մարդիկ, հատկապես նրանք, ովքեր կապ ունեին վարչական կամ տնտեսական դաշտի հետ, շատ արագ հասկանում էին, թե որտեղ է հավաքվում ուժը։ Քաղաքական դաշտում հաճախ ամենախելացի մեկնաբանները ոչ թե քաղաքագետներն են, այլ նրանք, ովքեր առաջինն են փոխում իրենց անդամատոմսը։ Նրանք չեն սպասում պաշտոնական տեսություններին։ Նրանք զգում են, թե որ դուռն է բացվելու առաջիկա տարիներին։ Այդ նույն օրերին խոշոր գործարարների մի մասը, որը մինչ այդ տատանվում էր Հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի միջև,
սկսեց ավելի հստակ կողմնորոշվել։ Մինչ Մարգարյանի հեռացումը B-հական կարող էր դիտվել որպես հավասարազոր թև, որպես նախագահական ազդեցության այլ հենարան, որպես հակակշիռ հանրապետականի ինքնուրույնությանը։ Բայց Սերժ Սարգսյանի արագ առաջխաղացումը փոխեց ազդանշանը։ B-հական մնաց մեծ, ազդեցիկ, անհրաժեշտ, բայց նրա դերը սկսեց նահանջել դեպի կրտսեր գործընկերոջ կարգավիճակ։ Իսկ հանրապետականը, ստանալով գործադիր լծակն ու կուսակցական կենտրոնացումը, դարձավ այն առանցքը, որի շուրջ պետք է պտտվեին մյուսները։ Այս ամենի մեջ կա մարդկային մեկ դաժան հարց. ինչ զգացին Մարգարյանի մարդիկ։ Նրանք, ովքեր նրա հետ անցել էին կուսակցական ճանապարհ, ովքեր իրենց համարում էին հին հանրապետականի մաս, ովքեր հավատում էին, որ կուսակցությունն ունի ոչ միայն իշխանական, այլև կենսագրական հիմք։ Հաստատված փաստերը մեզ չեն տալիս նրանց ներքին խոստովանությունները, բայց քաղաքական հոգեբանությունը թույլ է տալիս պատկերացնել նրանց վիճակը։ Նրանք հայտնվեցին ընտրության առաջ պահել հիշողությունը եւ կորցնել ազդեցությունը, թե ընդունել նոր կենտրոնը եւ պահպանել տեղը համակարգում։ Շատեր ընտրեցին երկրորդը։ Ոչ միշտ ցինիզմից, երբեմն վախից, երբեմն պատասխանատվության զգացումից, երբեմն համոզմունքից, որ ներսում մնալով կարելի է գոնե ինչ-որ բան պահպանել։ Բայց այդ պահից սկսած հին գվարդիան այլևս չէր առաջնորդում, այլ հարմարվում էր։ Այստեղ խոսքը ոչ թե բացահայտ դավաճանության մասին է, այլ ավելի բարդ, լուր հրաժարման։ Այստեղ խոսքը ոչ թե բացահայտ դավաճանության, այլ քաղաքական հարմարման մասին է։ Մարգարյանի անունը շարունակեց հնչել հարգանքով, սակայն նրա ոճը եւ զսպող դերը աստիճանաբար դուրս մղվեցին գործնական օրակարգից։ Երբեմն այն նման է սենյակում կախված դիմանկարի տակ ստորագրված նոր որոշմանը։ Մարգարյանի անունը շարունակում է հնչել հարգանքով, բայց նրա ոճը դուրս է մղվում գործնական օրակարգից։ Նրա հիշատակը պահպանվում է, բայց նրա զսպող ուժը ոչ։ Նրա անցյալը դառնում է կուսակցական լեգենդ, բայց ապագան արդեն գրում են մարդիկ, որոնց համար այդ լեգենդը ավելի շատ հարմար խորհրդանիշ է, քան պարտավորեցնող վարքագիծ։ Ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Կարելի է պատկերացնել հանրապետականի մի փակ սենյակ, որտեղ դեռ օդում Մարգարյանի բացակայությունն է, բայց սեղանին արդեն դրված են ընտրությունների նոր քարտեզները։ Որևէ մեկը գուցե շշուկով ասում է նրա անունը, մյուսը գլուխ է խոնարհում, երրորդը լուր շրջում է էջը։ Եվ այդ էջը շրջելու ձայնն ավելի ուժեղ է, քան բոլոր սգող խոսքերը։ Սա ոչ փաստ է, ոչ արձանագրություն, ոչ ականատեսի վկայություն։ Սա միայն պատկեր է, ցույց տալու համար, թե ինչպես է քաղաքական համակարգը երբեմն շարունակում մարդուն հարգել, բայց անմիջապես անցնում նրա թողած տարածքի բաժանմանը։ Մարգարյանի հեռանալուց հետո ուժեղացավ նաև Հովիկ Աբրահամյանի դերը, որը տարածքային կառավարման նախարար էր եւ դարձավ Սերժ Սարգսյանի նախընտրական շտաբի առանցքային դեմքային դեմքերից մեկը։ Սա կարևոր դետալ է, որովհետև ընտրություններում ոչ միայն գաղափարներն են հաղթում, այլ տարածքային կառավարման հմտությունը, տեղական ցանցերը, համայնքային կապերը, վարչական համակարգի համաժամացումը։ Մարգարյանի կենթանության օրոք նման ազդեցությունները սահմանափակվում էին նրա անձնական հեղինակությամբ։ Նրա բացակայությամբ դրանք սկսեցին զին աշխատել ավելի ուղղահայաց եւ ավելի կենտրոնացված եղանակով։ Նույն ժամանակահատվածում կար նաև ուժային կառույցների հարցը։ Սերժ Սարգսյանը լինելով վարչապետ պահպանեց անուղղակի վերահսկողություն պաշտպանության նախարարության եւ ուժային մյուս կառույցների վրա։ Մի բան, որը Մարգարյանի դեպքում նույն կերպ չէր աշխատի, քանի որ Մարգարյանն ուներ քաղաքացիական անցյալ, ինքնուրույն կուսակցական հենարան եւ այլ բնույթի լեգիտիմություն։ Սա նույնպես փաստերի ու վերլուծության հատման կետ է։ Փաստն այն է, որ Սարգսյանը ստանձնեց վարչապետի պաշտոնը։ Վերլուծական եզրակացությունն այն է, որ այդ պաշտոնը նրան տվեց ոչ միայն կառավարություն, այլև ամբողջ պետական մեքենան նախագահական անցմանը նախապատրաստելու հնարավորություն։ Այստեղ պատմությունը դուրս է գալիս մեկ կուսակցության սահմաններից։ Օրինաց երկիր կուսակցության հետ իշխանության կամուրջները Մարգարյանի կենթանության օրոք դեռ կարող էին որոշ չափով պահպանվել։ Նա, ըստ քաղաքական գնահատականների, փորձում էր մեղմել հակամարտությունները, որպեսզի ընդդիմադիր դաշտը չկենտրոնանա մեկ ուղղությամբ։ Նրա բացակայությամբ այդ կամուրջները թուլացան, եւ հետագայում Արթուր Բաղդասարյանի կեցվածքը դեպի 2008 թվականի ընտրություններ դարձավ ավելի կոշտ ընդդիմադիր։ Նույնը վերաբերում է Վարդան Օսկանյանի հնարավոր հավակնություններին։ Մարգարյանի ներկայությամբ ներիշխանական մրցակցությունները կարող էին մնալ ավելի հավասարակշռված։ Նրա հեռանալուց հետո Սերժ Սարգսյանը դարձավ անվիճելի ֆավորիտ, զրկելով մյուս հնարավոր ֆիգուրներին իրական ներքին հենարանից։ Այսինքն, մեկ մարդու բացակայությունը ունը փոխեց ոչ միայն մի պաշտոնի, այլ ամբողջ հնարավորությունների քարտեզը։
Ոմանք կորցրին ապագայի տարբերակ, ոմանք ստացան արագ վերելք, ոմանք հասկացան, որ պետք է լռել, ոմանք, որ պետք է միանալ հաղթողին։ Իսկ հասարակությունը այս ամենի մեջ տեսնում էր հիմնականում սգո արարողություն, հեռուստատեսային կադրեր, պաշտոնական հայտարարություններ եւ նախընտրական գովազդի աստիճանական վերադարձ։ Երկիրը դեռ չէր հասցրել մշակել կորուստը, երբ քաղաքական համակարգն արդեն մշակել էր դրա հետևանքը։ Մայիսյան ընտրությունները դարձան այդ գործընթացի բաց հաշվետվությունը։ Հաստատված արդյունքներով Հանրապետական կուսակցությունը ստացավ 33,9%, Բարգավաճ Հայաստանը 15,1%։ Մանդատների պատկերում Հանրապետականը ստացավ 64 մանդատ 131-ից, ԲՀԿ-ն 25, ՀՅԴ-ն 16։ Հունիսի 6-ին ստորագրվեց համագործակցության հուշագիր Հանրապետականի եւ ԲՀԿ-ի միջև, իսկ ՀՅԴ-ն միացավ կոալիցիային։ Այս ամենը ձևավորեց կայուն մեծամասնություն եւ ամրապնդեց Սերժ Սարգսյանի դիրքերը որպես Ռոբերտ Քոչարյանի միակ իրավահաջորդ։ Բայց այդ թվերի տակ թաքնված էր այլ հաշվեկշիռ։ Մարգարյանի կենդանության օրոք հնարավոր էր պատկերացնել ավելի լայն, ավելի ներառական, ավելի դանդլի-դանդաղ քաղաքական կոնֆիգուրացիա։ Դա հաստատված ապագա չէր, այլ հավանականություն։ Նրա մահից հետո հավանականությունները կրճատվեցին։ Քաղաքականությունը դարձավ ավելի ուղիղ, ավելի կանխատեսելի, բայց նաև ավելի փակ։ Ընտրությունների արդյունքը ցույց տվեց ոչ միայն ընտրողի կամ վարչական ռեսուրսի ազդեցությունը, այլև այն, որ համակարգի ներսում այլևս չկա այն մարդը, որը կարող էր սահմանել երկրորդ կամ երրորդ սցենար։ Այստեղ է, որ քաղաքական դետեկտիվը վերածվում է ողբերգության, որովհետև դետեկտիվում սովորաբար փնտրում են գաղտնի գործիչին, թաքնված փաստաթուղթը, անհայտ զանգը, վերջին հոհանդիպումը։ Բայց իրական ողբերգությունը կարող է լինել այն, որ գաղտնիքը բացարձակապես տեսանելի էր բոլորին։ Մարդը հեռացավ, եւ բոլորը միանգամից շարժվեցին այն ուղությամբ, որը նրա ներկայությամբ դանդաղում էր։ Ոչ ոք գուցե ոչինչ չարեց նրա դեմ, բայց բոլորը ինչ-որ բան արեցին նրա բացակայության հետ։ Եվ երբեմն պատմության մեջ հենց սա է ամենածանր ձևակերպումը։ Գլուխ 6. Եթե 2007 թվականի գարունը դիտենք որպես շախմատային պարտիա, ապա Անդրանիկ Մարգարյանի հեռացումից հետո խաղատախտակը ոչ թե դատարկվեց, այլ դարձավ ավելի վտանգավոր, որովհետև ամենախաղաղ խաղաքարը այլևս չկար, իսկ ուժեղները սկսեցին շարժվել առանց միջնորդի։ Մարգարյանը շախմատի սիրահար էր, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի տեղակալը, եւ այս հանգամանքը հաճախ կարող է թվալ գեղեցիկ սիմվոլ միայն, բայց իրականում այն զարմանալիորեն ճշգրիտ լեզու է տալիս այդ շրջանը հասկանալու համար։ Շախմատում ամեն ինչ ուժի մասին չէ, երբեմն ամենակարևորը դիրքն է, կապը, զսպումը, այն խաղաքար, որի գոյությունը թույլ չի տալիս հակառակորդին անմիջապես անցնել հարձակման։ Մարգարյանը հենց այդպիսի դիրքային գործոն էր հայկական իշխանության ներսում։ Հաստատված փաստերի մակարդակում նրա մահից հետո քաղաքական անցումը շատ արագ ամրագրվեց։ Սերժ Սարգսյանը դարձավ վարչապետ, Հանրապետականը հաղթեց խորհրդարանական ընտրություններում, ԲՀԿ-ն զբաղեցրեց երկրորդ տեղը, ձևավորվեց կոալիցիոն համագործակցություն, եւ Սարգսյանի դիրքը որպես առաջիկա նախագահական անցման գլխավոր ֆիգուր դարձավ անշրջանցելի։ Միջազգային դիտորդական զեկույցներում 2007 թվականի ընտրությունները նշվեցին որպես նշանակալի առաջընթաց, բայց վերլուծական դաշտում միաժամանակ ընդգծվեց, որ Մարգարյանի բացակայությունը հեշտացրեց վարչական ռեսուրսի կենտրոնացումը մեկ կենտրոնի շուրջ, արդեն 2008 թվականի նախագահական ընտրություններից առաջ։ Սա այն կետն է, որտեղ Մարգարյանի պատմությունը դադարում է ավարտվել իր կենսագրությամբ եւ սկսում է շարունակվել Հայաստանի հաջորդ տասնամյակի մեջ։ Նրա հեռացումը, ըստ հետագա գնահատականների, դարձավ մի տեսակ առաջին դոմինո։ Ոչ այն իմաստով, որ ամեն ինչ ուղղակիորեն որոշվեց այդ օրը, այլ այն իմաստով, որ համակարգը կորցրեց իր ապահովագրական բարձիկը։ Այն մարդուն, ով կարող էր բանակցել, մեղմել, կանգնեցնել, հետաձգել, մարդկանց նստեցնել նույն սեղանի շուրջ, երբ բոլորն արդեն պատրաստ էին բարձրացնել ձայնը, եւ երբ նման մարդը բացակայում է, իշխանությունը գուցե դառնում է ավելի արագ, բայց հասարակությունը ավելի անպաշտպան։ Այստեղ պետք է շատ հստակ բաժանել փաստը եւ հակափաստային վարկածը։ Փաստ է, որ Անդրանիկ Մարգարյանը հեռացավ 2007 թվականի մարտի 25-ին, եւ դրանից հետո ուժային ու կուսակցական կենտրոնացումը արագացավ Սերժ Սարգսյանի շուրջ։ Վարկած է, ոչ փաստ, որ եթե նա ողջ լիներ, 2008 թվականի ճգնաժամային իրադարձությունների ընթացքը կարող էր այլ լինել։ Բայց այս վարկածը կարևոր է ոչ թե որպես պատմության վերաշարադրում, այլ որպես հարց Հայաստանի քաղաքական մշակույթի մասին։ Եթե իշխանության ներսում մնում է մարդ, որը կարող է խոսել եւ իշխանության եւ ընդդիմության հետ, արդյոք ճգնաժամը հասնում է նույն կոշտությանը։
Եթե կուսակցության ներսում կա առաջնորդ, որի հեղինակությունը միայն պաշտոնից չի գալիս, արդյոք կուսակցությունը նույն աննույն արագությամբ վերածվում է փակ ուղղահայացի։ Եթե նախագահական անցման ճանապարհին կա մարդ, որը չի պատկանում ամբողջությամբ ոչ մեկի ծրագրին, արդյոք այդ ճանապարհը նույնքան ուղիղ է դառնում։ Այս հարցերին պատասխանել հնարավոր չէ ապացույցի լեզվով, բայց դրանք անտեսել նույնպես հնարավոր չէ, որովհետև պատմությունը ոչ միայն այն է, ինչ տեղի ունեցավ, այլ նաև այն, ինչ անհնար դարձավ։ Մարգարյանի մահից հետո անհնար դարձավ հին հանրապետականի վերադարձը որպես ինքնուրույն քաղաքական խիղճ։ Անհնար դարձավ ԲՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջև իրական հավասարակշռության երկար պահպանումը։ Անհնար դարձավ ներիշխանական մի քանի հավակնորդների խաղը նույն ուժով շարունակելը։ Անհնար դարձավ այն, որ Սերժ Սարգսյանի վերելքը անցներ ավելի ծանր ներքին սակարկությունների միջով։ Եվ գուցե ամենացավալին, անհնար դարձավ այն տպավորությունը, որ իշխանության ներսում դեռ կա մեկը, ով կարող է ասել ոչ թե ուժով, այլ հեղինակությամբ։ Մարգարյանի որդու Տարոն Մարգարյանի հետագա առաջխաղացումը ցույց տվեց, որ համակարգը շատ արագ հասկացավ նաև ժառանգության կառավարման կարևորությունը։ Տարոն Մարգարյանը հոր հեռանալուց հետո ստացավ լայն քաղաքական աջակցություն որպես ժառանգորդի կերպար, զբաղեցրեց Ավան համայնքի ղեկավարի, հետո Երևանի քաղաքապետի պաշտոնը 2011-ից մինչև 2018 թվականները։ Սա կարելի է դիտել որպես ընտանիքի հանդեպ հարգանքի շարունակություն, բայց միաժամանակ սա նաև քաղաքական քայլ էր։ Մարգարյանի ընտրազանգվածին, 5 գվարդիային եւ Ավանի ամուր կուսակցական միջավայրին հանրապետականի ներսում պահելու համար։ Հիշատակը վերածվեց կապիտալի, իսկ կապիտալը համակարգային կայունության գործիքի։ Մարդկային տեսանկյունից սա չափազանց բարդ է։ Երբ մարդու անունը դառնում է քաղաքական ժառանգություն, նրա հարազատները եւ շրջապատը հայտնվում են երկակի տարածության մեջ։ Մի կողմից կա անկեղծ ցավ, ընտանիքի կորուստ, հոր բացակայություն, այն դատարկ տեղը, որը ոչ մի պաշտոն չի լցնում։ Մյուս կողմից կա կուսակցական մեքենան, որը ասում է՝ այս անունը պետք է պահպանել, այս կապը պետք է շարունակել, այս հիշողությունը պետք է պահել մեր ներսում։ Այդպես քաղաքականությունը նույնիսկ սուգը դարձնում է կառուցվածք։ Այն չի ջնջում ցավը, բայց օգտագործում է դրա շուրջ ստեղծված հարգանքը։ Եվ այստեղ Մարգարյանի պատմության ողբերգությունն ավելի է խորանում։ Նա հեռացավ որպես մարդ, բայց մնաց որպես մորորդանիշ մի կուսակցության համար, որը աստիճանաբար հեռանում էր նրա ոճից։ Հանրապետական կուսակցության հետագա վերափոխումը ցույց տվեց այդ հեռացումը։ Մարգարյանի համար նժդեհականությունը կենսագրական եւ գաղափարական հիմք ուներ, կապված էր անցյալի պայքարի, այլախոհության, ազգային ինքնության որոնումների հետ։ Նոր սերնդի համար այն գնալով ավելի շատ դարձավ քաղաքական ինքնության նշան, քարոզչական լեզու, կորպորատիվ պատկանելության ձև։ Կուսակցության երիտասարդ թևի վերելքը, նոր դեմքերի առաջացումը, խոշոր գործարարների եւ մարզային ազդեցիկների ներգրավումը փոխեցին կուսակցության ներքին քիմիան։ Այն ավելի մեծացավ, ավելի հզորացավ, ավելի կազմակերպված դարձավ, բայց կորցրեց այն հին շերտը, որի մեջ քաղաքականությունը դեռ հիշում էր ոչ միայն իշխանություն ունենալու, այլ նաև գաղափարական անցյալ կրելու մասին։ Հաստատված փաստերի շարքում կա ևս մեկ կարևոր արտաքին չափում։ Մարգարյանը Մոսկվայի համար համարվում էր կանխատեսելի եւ հուսալի գործընկեր։ Նրա հուղարկավորությանը Ռուսաստանի բարձր մակարդակի պատվիրակության մասնակցությունը ընդգծեց նրա կարևորությունը հայ-ռուսական հարաբերություններում։ Նրա բացակայությամբ Մոսկվան ստիպված էր արագացնել Սերժ Սարգսյանի հետ ուղիղ պայմանավորվածությունների գործընթացը, որպես իշխանության ապագա հիմնական երաշխավորի։ Արևմտյան դիվանագիտական միջանդիվանագիտական միջավայրում էլ Մարգարյանը դիտվում էր որպես չափավոր գործիչ, որը կարող էր ապահովել ավելի սահուն անցում դեպի հետքոչարյանական փուլ։ Այսինքն նրա հեռացումը ներսում փոխեց ուժերի լեզուն, իսկ դրսում սպասումների հասցեները։ Այստեղ էլ նորից վերադառնում ենք դետեկտիվի գլխավոր մեթոդին, ոչ թե մեղադրել, այլ հարցնել, թե ում շահերին համապատասխանեց արդյունքը։ Հաստատված չէ որևէ դավադրություն։ Չկա հրապարակված ապացույց, որ նրա հեռացումը բնական չէր։ Բայց հաստատված է, որ դրանից հետո իշխանության կենտրոնացումը արագացավ։ Վարկած է, որ այդ արագացումը վաղուց ցանկալի էր որոշ խմբերի համար։ Վերլուծական եզրակացություն է, որ Մարգարյանի ներկայությունը սահմանափակում էր այդ կենտրոնացման արագությունը։ Իսկ գեղարվեստական ոչ փաստական պատկերն այն է, որ նրա բացակայությունը դարձավ մի բանալի, որը շատ դռներ բացեց այն մարդկանց առաջ, ովքեր մինչ այդ ստիպված էին սпасել միջանցքում։ Ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Պատկերացնենք դատարկ աշխատասենյակ, մահվան հաջորդ օրը։ Սեղանին դեռ կան նախընտրական նշումներ, քարտեզներ, հնարավոր հանդիպումների ցանկեր։ Ժամացույցը շարունակում է աշխատել, թեև քաղաքական ժամանակը կարծես կանգ է առել ժամը 13:10-ի սահմաններում։
Դռան մոտ երևում են մարդիկ, որոնք մտնում են ոչ թե բարձր ձայնով, այլ զգուշությամբ, կարծես դեռ ամաչում են զբաղեցնել այն տարածքը, որտեղ մարդու ներկայությունը չափազանց թարմ է։ Բայց հետո մեկը վերցնում է թուղթը, մյուսը զանգում է, երրորդը հարցնում է, ով է համակարգելու մարզերը, չորրորդը հիշեցնում է, որ ընտրություններին մնացել է 7 շաբաթ։ Եվ այդ պահին սուգը կամաց-կամաց զիջում է գործին։ Սա ոչ փաստ է, այլ սիմվոլիկ տեսարան։ Բայց քաղաքականության մեջ երբեմն հենց սիմվոլն է ցույց տալիս այն, ինչ փաստաթուղթը չի գրում։ Մարգարյանի պատմության մեջ կա նաև լռության գին, որը մինչ օրս ամբողջությամբ չի հաշվարկվել։ Նրա ընտանիքը եւ մերձավոր թիմակիցները երբեք հրապարակային լուրջ կասկածի տակ չդրեցին պաշտի տակ չդրեցին պաշտոնական վարկածը։ Սա կարող էր լինել հարգանք նրա հիշատակի հանդեպ, բժշկական փաստերի ընդունում կամ քաղաքական զգուշավորություն։ Մենք չենք կարող նրանց փոխարեն որոշել։ Նրա ընտանիքը եւ մերձավոր թիմակիցները հրապարակայնորեն լուրջ կասկածի տակ չդրեցին պաշտոնական վարկածը։ Սա կարող էր պայմանավորված լինել բժշկական փաստերի ընդունմամբ, հիշատակի հանդեպ հարգանքով կամ քաղաքական միջավայրում զգուշավորությամբ։ Այս հնարավոր բացատրություններից որևէ մեկը փաստի մակարդակում վերջնականապես հաստատել հնարավոր չէ։ Երբ ոչ ոք չի բարձրաձայնում, պետական մեքենան հանգիստ է շարժվում։ Երբ հարցերը մնում են շշուկներում, դրանք չեն դառնում քաղաքական արգելք։ Այդ լռությունը պահպանեց կարգը, բայց գուցե փակեց նաև որոշ պատասխանների ճանապարհը։ Հարցազրույցների եւ հիշողությունների հնարավոր շերտը այս պատմության մեջ առանձնահատուկ նշանակություն ունի։ Եթե տարիներ անց խոսեին նրա հետ աշխատած մարդիկ ոչ թե պաշտոնական ձևակերպումներով, այլ մարդկային լեզվով, նրանք հավանաբար կպատմեին ոչ միայն որոշումների, այլ մթնոլորտի մասին։ Կպատմեին, թե ինչպես էր նա լսում, ինչպես էր փորձում չսրել, ինչպես էր երբեմն ձգում ժամանակը, որպեսզի երկու կողմերը չանցնեն անդառնալի սահմանը։ Կպատմեին, որ նա կարող էր համաձայն չլինել, բայց չէր սիրում ճեղքերը դարձնել պատերազմ։ Կպատմեին, որ նրա հեռանալուց հետո նույն սենյակներում ձայները փոխվեցին։ Սա որպես կոնկրետ մեջբերում փաստ չէ, եթե չունենք գրանցված հարցազրույց։ Բայց որպես քաղաքական հիշողության հնարավոր վկայություն, այն բացատրում է, թե ինչու նրա բացակայությունը այդքան ծանր էր զգացվում ոչ միայն հասարակության, այլև համակարգի ներսում։ 2007-ի մայիսյան գարունը արտաքինից հաղթական էր հանրապետականի համար։ Կտուսակցության գրասենյակներում կարելի էր տոնել արդյունքները, խոսել վստահության, կայունության առաջընթացի մասին։ Մարգարյանի դիմանկարը դեռ կարող էր կախված լինել պատին, նրա անունը դեռ կարող էր հնչել շնորհակալության մեջ, նրա հիշատակը դեռ կարող էր միավորող բառ լինել։ Բայց սենյակում արդեն ուրիշ ժամանակ էր։ Նոր տերեր, նոր մեթոդներ, նոր հաշվարկներ։ Եվ այս հակադրությունն է ֆիլմի, պատմության, ողջ քաղաքական ողբերգության սիրտը։ Մարդը, որի անունով դեռ ծածկում էին շարունակությունը, այլևս չէր կարող ազդել այդ շարունակության վրա։ Այն, ինչ սկսվեց որպես պաշտոնական սուգ, ավարտվեց որպես համակարգային վերաձևում։ Մարգարյանի հեռացումից հետո հանրապետականը ստացավ ոչ միայն ընտրական առավելություն, այլև ապագայի վերահսկման մեխանիզմ։ ԲՀԿ-ն մնաց ներսում, բայց չդարձավ գլխավոր հակակշիռ։ Գործարար էլիտան կողմնորոշվեց։ Արտաքին ուժերը հարմարվեցին նոր հասցեատիրոջը։ 5 գվարդիան լռեց կամ ներծծվեց։ Երիտասարդ ու ավելի պրագմատիկ շերտերը առաջ եկան։ Եվ այս ամենը տեղի ունեցավ ոչ թե տարիների ընթացքում, այլ այն արարագությամբ, որով քաղաքականությունը գործում է, երբ հասկանում է, որ արգելակը այլևս չկա։ Այս պատմության վերջում մենք չենք կարող ասել այն, ինչ ապացուցված չէ։ Չենք կարող պնդել գաղտնի միջամտություն, չենք կարող մեղադրել որևէ մեկին նրա հեռացման համար, չենք կարող փաստի տեղ ներկայացնել կուլիսային լուրերը։ Հաստատված փաստն այն է, որ Անդրանիկ Մարգարյանը ուներ ծանր սրտային պատմություն եւ պաշտոնապես հեռացավ սրտիտի հանկարծակի կանգի հետևանքով։ Հաստատված փաստն այն է, որ նա հեռացավ ընտրություններից ընդամենը 7 շաբաթ առաջ։ Հաստատված փաստն այն է, որ նրա մահից հետո Սերժ Սարգսյանը արագորեն ստանձնեց վարչապետի պաշտոնը եւ կուսակցական վերահսկողությունը, իսկ հանրապետականը ընտրություններում ստացավ համոզիչ հաղթանակ։ Վարկածն այն է, որ նրա բացակայությունը չափազանց հարմար էր իշխանության կենտրոնացման համար։ Գեղարվեստական ոչ փաստական եզրակացությունն այն է, որ այդ գարնանը Հայաստանի քաղաքական ժամացույցը կանգ առավ մեկ մարդու հետ եւ հետո սկսեց աշխատել ուրիշների համար։ Բայց պատմության ամենածանր հարցը մնում է օդում։ Ինչ էր իրականում կորցրել Հայաստանը Անդրանիկ Մարգարյանի հետ։ Միայն վարչապետի, միայն կուսակցապետի, միայն 5 գվարդիայի ներկայացուցչի, թե այն հազվագյուտ միջնորդին, որի ներկայությամբ նույնիսկ կոշտ համակարգը ստիպված էր պահպանել որոշակի մարդկային դեմք։ Եթե վերջինն է, ապա նրա հեռացումը փոխեց ոչ միայն 2007-ի հաշվարկը,
այլ նաև հաջորդ տարիների քաղաքական հոգեբանությունը։ Որովհետև իշխանությունը, երբ կորցնում է իր ներսի զսպող մարդուն, դառնում է ավելի վստահ։ Իսկ չափազանց վստահ իշխանությունը հաճախ սկսում է չլսել ոչ միայն հակառակորդներին, այլև սեփական անցյալին։ Կոմիտասի պանթեոնում նրա գերեզմանը մնում է լուռ վկա այն ամենի, ինչ տեղի ունեցավ հետո։ Ընտրությունների, կոալիցիաների, վերելքների, փակվող դռների, կոշտացող լեզվի եւ այն երկար ճանապարհի, որը Հայաստանի քաղաքականությունը տարավ դեպի նոր ճգնաժամեր։ Այնտեղ, այդ լռության մեջ, չկա սենսացիա։ Կա ավելի ծանր բան՝ հիշեցում, որ երբեմն մեկ մարդու բացակայությունը ավելի շատ է խոսում, քան տասնյակ պաշտոնական հայտարարություններ։ Եվ եթե 2007-ի գարունը իսկապես ուներ գաղտնիք, ապա գուցե այն ոչ թե այն էր, թե ինչու կանգ առավ նրա սիրտը, այլ այն, թե ինչու դրանից հետո այդքան արագ կանգ առավ նաև այն հավասարակշռությունը, որը նա պահում էր իր ներկայությամբ։ Գլուխ 7. Արխիվները երբեմն չեն բացվում դռան ճռռոցով, դրանք բացվում են լռությամբ։ Մի օր հասկանում ես, որ պատմության ամենակարևոր էջերը ոչ թե այնտեղ են, որտեղ կնիկ կա, ստորագրություն կա, պաշտոնական եզրակացություն կա, այլ այնտեղ, որտեղ թուղթը բացակայում է։ Այնտեղ, որտեղ արձանագրությունը չի շարունակվում։ Այնտեղ, որտեղ ժողովի ընթացքը ավարտվում է չափազանց հարմար նախադասությամբ, իսկ հաջորդ էջի փոխարեն սկսվում է մաքուր սպիտակություն։ Անդրանիկ Մարգարյանի հեռացումից հետո Հայաստանի քաղաքական պատմության մեջ հենց այդպիսի սպիտակ տարածքներ են մնացել։ Հաստատված փաստերը հայտնի են, եւ դրանք պետք է պահել առանձին։ Նա մահացել է 2007 թվականի մարտի 25-ին, իր բնակարանում, ժամը 13:10-ի սահմաններում։ Պաշտոնական պատճառը սրտի հանկարծակի կանգն էր։ Նա ուներ սրտի հիվանդության պատմություն, նախկինում վիրահատվել էր Ֆրանսիայում եւ Գերմանիայում։ Նրա մահվան հաջորդ օրը սահմանադրական ընթացակարգով կառավարությունը հրաժարական ներկայացրեց։ Ապրիլի սկզբին Սերժ Սարգսյանը ստանձնեց վարչապետի պաշտոնը, իսկ հանրապետական կուսակցության ներսում նրա առաջադրումը եղավ միաձայն։ Մայիսի ընտրություններում հանրապետականը ստացավ համոզիչ առավելություն, իսկ Բարգավաճ Հայաստանը դարձավ երկրորդ ուժը։ Սրանք փաստեր են։ Դրանք չեն պահանջում մթություն, չեն պահանջում շշշուկ, չեն պահանջում դավադրական երևակայություն։ Բայց հենց այս փաստերի կողքին կա երկրորդ շերտ։ Այն, ինչ արխիվը չի պատմում մինչև վերջ։ Որ էջերն էին նախընտրական ցուցակների քննարկման մեջ որոշիչ։ Ով էր մասնակցում վերջին փակ խորհրդակցություններին։ Սրանք հաստատված փաստեր են, դրանց կողքին կան հարցեր, որոնց վերաբերյալ հրապարակային եւ ստուգված պատասխանները սահմանափակ են։ Օրինակ, ինչ քննարկումներ են եղել նախընտրական ցուցակների շուրջ, ովքեր են մասնակցել վերջին փակ խորհրդակցություններին եւ ինչպես է փոխվել ՀՀԿ-ի նախընտրական ռազմավարությունը Մարգարյանի մահից հետո։ Այս հարցերը պետք է ներկայացնել ոչ թե որպես ենթադրյալ դավադրության ապացույց, այլ որպես քաղաքական գործընթացի բաց մնացած դրվագներ։ Գլուխ 10. Տան ճանապարհներ, որոնք քարտեզի վրա չեն երևում, բայց հենց դրանցով է շարժվում իշխանությունը։ Դրանք չեն անցնում քաղաքի տակով, չեն լուսավորվում լամպերով, չունեն քարե պատեր ու երկաթե դռներ։ Այդ ճանապարհները մարդկանց միջև են։ Հեռախոսազանգերի, հին պարտավորությունների, կիսատ թողած խոստումների, կուսակցական սենյակների եւ պետական շենքերի լուռ միջանցքների մեջ։ Երբեմն այդ անտեսանելի թունելներով ավելի շատ բան է անցնում, քան հրապարակային նիստերի օրակարգերով։ Անդրանիկ Մարգարյանի հեռանալուց հետո հենց այդ անտեսանելի ճանապարհներն արագորեն փոխեցին ուղղությունը։ Հաստատված փաստերի շերտը պարզ է։ Նրա մահից հետո կառավարությունը հրաժարական ներկայացրեց սահմանադրական ընթացակարգով։ Ապրիլի սկզբին Սերժ Սարգսյանը նշանակվեց վարչապետ։ Հանրապետական կուսակցության խորհուրդը միաձայն առաջադրել էր նրա թեկնածությունը։ Նա լինելով մինչ այդ պաշտպանության նախարար, ստացավ գործադիր իշխանության ղեկը եւ կուսակցական վերահսկողության գործնական հնարավորությունը։ Այս փաստերը հայտնի են եւ հրապարակային, բայց փաստերի կողքին կա վերլուծական շերտ։ Այն վերաբերում է ոչ թե մեկ որոշման, այլ այն ճանապարհներին, որոնցով այդ որոշումները հասան իրենց վերջնակետին։ Ինչպես հանրապետականի ներսում 5 գվարդիան այդքան արագ ընդունեց նոր առանցքը։ Ինչպես խոշոր գործարարների տատանումները մի քանի շաբաթում վերածվեցին հստակ կողմնորոշման։ Ինչպես Բարգավաճ Հայաստանը, որը մինչ այդ դիտվում էր որպես իշխանական բուրգի երկրորդ ուժեղ թև, ընտրություններից հետո հայտնվեց ավելի շատ կրտսեր գործընկերոջ դիրքում։ Սրանք մեղադրանքներ չեն։ Սրանք այն քաղաքական անցուղիներն են, որոնցով մեկ մարդու բացակայությունը վերածվեց ամբողջ համակարգի նոր երթուղու։ Անդրանիկ Մարգարյանի կենդանության օրոք այդ ճանապարհները փակ չէին, բայց դանդաղ էին։
Նրա ներկայությունը ստիպում էր տարբեր խմբերին անցնել ոչ թե կարճ, այլ երկար ճանապարհով։ Պետք էր համաձայնեցնել, համոզել, հաշվի առնել կուսակցական հին հավատալիմներին, մտածել գաղափարական դեմքի մասին, չվիրավորել այն մարդկանց, որոնք հանրապետականում դեռ տեսնում էին ոչ միայն իշխանության մեքենա, այլ անցյալ ունեցող քաղաքական տուն։ Հրահեռանալուց հետո այդ երկար ճանապարհը կրճատվեց։ Ոմանք դա անվանեցին արդյունավետություն, ոմանք կոնսոլիդացիա։ Իսկ պատմությունը երբեք է նայում, երբեմն նման պահերը անվանում է շրջադարձ, որովհետև հենց այդտեղ է որոշվում, թե ով է այլևս սպասելու, իսկ ով է արդեն հրահանգելու։ Հաստատված փաստերի մեջ կա նաև ընտրական վերջնական պատկերը։ Մայիսի 12-ի խորհրդարանական ընտրություններում Հանրապետական կուսակցությունը ստացավ 33,9%։ Բարգավաճ Հայաստանը ստացավ 15,1% և զբաղեցրեց երկրորդ տեղը։ Մանդատների բաշխմամբ Հանրապետականը ստացավ 64 մանդատ 131-ից, Բարգավաճ Հայաստանը 25, ՀՅԴ-ն 16։ Հունիսի 6-ին ստորագրվեց համագործակցության հուշագիր Հանրապետականի և Բարգավաճ Հայաստանի միջև, իսկ ՀՅԴ-ն միացավ կոալիցիային։ Այսպես ձևավորվեց կայուն մեծամասնություն։ Սրանք թվեր են, բայց թվերի մեջ թաքնված է քաղաքական լաբիրինթոսից դուրս գալու քարտեզը։ Մինչև Մարգարյանի հեռացումը իշխանության ներսում դեռ գոյություն ուներ մի քանի հնարավոր ելք։ Ռոբերտ Քոչարյանը, ըստ վերլուծաբանների, կարող էր պահել երկբևեռ համակարգը՝ Հանրապետական և Բարգավաճ Հայաստան հավասարակշռությամբ։ Սերժ Սարգսյանը կարող էր մնալ ամենաուժեղ հավակնորդը, բայց դեռ պարտավոր լիներ հաշվի նստել վարչապետի կուսակցական հեղինակության հետ։ Գագիկ Ծառուկյանի ուժը կարող էր ավելի հավասարակշիռ դեր ունենալ իշխող համակարգի ներսում։ Իսկ Մարգարյանը այդ բոլոր հնարավորությունների միջև մնացող այն մարդն էր, որի խոսքը կարող էր դանդաղեցնել մեկ ուղղությամբ վերջնական սահքը։ Վարկածների շերտում այս ամենը ներկայացվում է որպես բուֆերի անհետացում։ Սա փաստ չէ այն իմաստով, որ չկա մեկ պաշտոնական փաստաթուղթ, որտեղ գրված լինի Մարգարյանը խանգարում էր իշխանության ամբողջական կենտրոնացմանը։ Բայց սա վերլուծական տեսակետ է, որը հիմնվում է հետագա զարգացումների վրա։ Նրա մահից հետո Հանրապետական կուսակցությունը սկսեց ավելի արագ վերափոխվել իշխանության կուսակցության։ Գաղափարական շերտը մնաց բառապաշարում, խորհրդանիշներում, ելույթներում, բայց գործնական որոշումների կենտրոնում ավելի ու ավելի տեսանելի դարձան վարչական ռեսուրսը, գործարար ազդեցությունը, տարածքային ցանցերը և ուղղահայաց ենթակայությունը։ Հենց այստեղ են սկսվում համակարգի գաղտնի անցուղիները։ Դրանք չեն պահանջում պաշտոնական դավադրություն, դրանք աշխատում են պարզ մարդկային տրամաբանությամբ։ Մարդը զգում է, թե որտեղ է ուժը, և գնում է այդ կողմ։ Պաշտոնյան հասկանում է, թե ում հետ է պետք կապել ապագան։ Գործարարը տեսնում է, թե որ դուռն է բացվելու հաջորդ տարիներին։ Կուսակցական գործիչը հաշվարկում է, թե լռությունը որքան կարող է պահպանել իր դիրքը։ Եվ երբ բոլորը միաժամանակ սկսում են շարժվել նույն ուղղությամբ, ճանապարհը դառնում է ոչ թե ընտրություն, այլ հոսք։ Ըստ այդ շրջանի հրապարակումների և քաղաքական դիտարկումների, Մարգարյանի մահից հետո ՀՀԿ-ի շուրջ հետաքրքրությունը և անդամակցելու ցանկությունը աճել էին։ Սա կարելի է մեկնաբանել որպես նշան, որ քաղաքական միջավայրի մի մասը Մարգարյանի կորուստը չընկալեց որպես ՀՀԿ-ի թուլացում, այլ որպես նոր իշխանական կենտրոնի շուրջ արագ համախմբման պահ։ Այս եզրակացությունը պետք է ներկայացնել որպես վերլուծություն, ոչ թե որպես ամբողջությամբ չափելի և պաշտոնապես ապացուցված փաստ։ Սա թերևս ամենախոսուն մանրամասներից մեկն է։ Երբ կուսակցությունը կորցնում է իր առաջնորդին, բայց անդամակցությունը աճում է, նշանակում է ում է քաղաքական միջավայրը այդ կորուստը չի ընկալել որպես թուլացում։ Ընդհակառակը, այն ընկալել է որպես նոր իշխանական կենտրոնի վերջնական ձևավորում։ Մարդիկ չէին շտապում դեպի անցյալը։ Դրանք շտապում էին դեպի ապագան, որը արդեն ուրիշ մարդու ձեռքում էր։ Ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Կարելի է պատկերացնել Երևանի մի ուշ երեկո, երբ պետական շենքերի պատուհաններից լույսը դեռ չի մարում, իսկ հեռախոսները շարունակում են զանգել։ Մի սենյակում քննարկում են մարզերը, մեկ ուրիշում ցուցակները, երրորդում կոալիցիայի սահմանները։ Ոչ ոք բարձր չի ասում, որ հին հավասարակշռությունն այլևս չկա։ Բայց բոլորը գործում են այնպես, կարծես դա արդեն ընդունված ճշմարտություն է։ Սեղանի վրա կարող է մնացած լինել Մարգարյանի անունը, բայց քարտեզի վրա արդեն գծվում են նոր սլաքներ։ Սա փաստական նկարագրություն չէ։ Սա սիմվոլիկ պատկեր է այն քաղաքական հոգեբանության մասին, երբ համակարգը դեռ սգում է բառերով, բայց շարժվում է նոր շահերի լեզվով։ Այդ անտեսանելի թունելներով շարժվում էր նաև արտաքին սպասումների փոփոխությունը։ Մոսկվայի համար Անդրանիկ Մարգարյանը կանխատեսելի և հուսալի գործընկեր էր։
Նրա հուղարկավորությանը Ռուսաստանի բարձր մակարդակի պատվիրակության մասնակցությունը ընդգծեց այդ կարևորությունը։ Նրա բացակայությունից հետո արտաքին գործընկերները պետք է արագորեն հասկանային, թե ով է լինելու իշխանության ապագա հիմնական հասցեատերը։ Սերժ Սարգսյանի շուրջ կենտրոնացումը այդ հարցի պատասխանը տվեց բավական արագ։ Արևմտյան դիվանագիտական միջավայրում էլ Մարգարյանին դիտում էին որպես չափավոր գործիչ, որը կարող էր ապահովել սահուն անցում դեպի հետքոչարանական շրջան։ Նրա բացակայությունը այդ անցումը դարձրեց ավելի ուղիղ, բայց ոչ անպայման ավելի փափուկ։ Եվ որքան ավելի պարզ էր դառնում նոր ճանապարհը, այնքան ավելի խորանում էր հին հարցը։ Եթե ամեն ինչ այսքան արագ դասավորվեց, արդյոք դա նշանակում է, որ այդ ճանապարհը նախապես գծված էր, թե պարզապես մեկ մարդու անսպասելի բացակայությունը բացեց այն դռները, որոնց առաջ շատերը երկար սպասում էին։ Սա այն սահմանն է, որտեղ պատասխանները պետք է զգույշ լինեն։ Հաստատված փաստերով մենք չենք կարող խոսել գաղտնի ծրագրի մասին, բայց հաստատված հետևանքներով կարող ենք ասել, որ նրա հեռացումը դարձավ բացառիկ արագացման պահ։ Որքան էլ պատահական լիներ պատճառը, արդյունքը քաղաքական առումով պատահական չէր թվում։ Այդ պատճառով այս գլխի գլխավոր գաղտնիքը ոչ թե ստորգետնյա սենյակն է, այլ անտեսանելի անցումը։ Ինչպես մի համակարգ, որը Մարգարյանի ներկայությամբ տերպահում էր բազմակենտրոնության ձև, նրա բացակայությամբ գրեթե անմիջապես գտավ մեկ ուղղահայաց։ Ինչպես մարդիկ, որոնք երեկ դեռ կարող էին սպասել վարչապետի խոսքին, այսօր արդեն նայում էին նոր կենտրոնին։ Եվ արդյոք իշխանության իրական թունելները հենց դրանք չեն, այն հարաբերությունները, որոնցով պատմությունը անցնում է մեկ մարդու կողքով եւ հանկարծ հայտնվում բոլորովին ուրիշ դռան առջև։ Գլուխ 11։ Բժշկական գաղտնիքները քաղաքական պատմության մեջ միշտ ունեն երկակի բնույթ։ Մի կողմից դրանք մարդու մարմնի մասին են, հիվանդության, ծանրաբեռնվածության, բժշկի զգուշացման, հանկարծակի կանգ առած ժամանակի։ Մյուս կողմից դրանք դառնում են պետական հարց, երբ այդ մարդը վարչապետ է, կուսակցության նախագահ եւ նրա հեռացումը փոխում է ընտրությունների ամբողջ հաշվարկը։ Այդ պահին բժշկական եզրակացությունը դադարում է լինել միայն անձնական փաստաթուղթ, այն դառնում է պատմության հանգույց։ Հաստատված փաստերի շերտը պետք է ասել հանգիստ եւ հստակ։ Անդրանիկ Մարգարյանը տարիներ շարունակ սրտի խնդիրներ ուներ։ Նա նախկինում վիրահատվել էր արտերկրում, Ֆրանսիայում եւ Գերմանիայում։ 2000-ականների սկզբին Փարիզում ենթարկվել էր բարդ սրտային վիրահատության։ Բժիշկները նրան խորհուրդ էին տվել խուսափել ծանրաբեռնվածությունից եւ սթրեսից։ 2007 թվականի մարտի 25-ին նա մահացավ իր բնակարանում, ժամը 13:10 սահմաններում։ Պաշտոնական պատճառը սրտի հանկարծակի կանգն էր։ Հրապարակային տեղեկությունների համաձայն Անդրանիկ Մարգարյանը մահացել է 2007 թվականի մարտի 25-ին իր բնակարանում, ժամը 13:10 սահմաններում։ Պաշտոնական պատճառը ներկայացվել է որպես սրտի հանկարծակի կանգ։ Նշվել է նաև, որ նա նախկինում ունեցել է սրտային խնդիրներ եւ բուժում կամ վիրահատություններ է անցել արտերկրում։ Որոշ հրապարակումների համաձայն նրան հայտնաբերել են այն բանից հետո, երբ նա չի պատասխանել հեռախոսազանգերին։ Այս փաստերը տալիս են բժշկական տրամաբանության հիմքը։ Սրտի հիվանդություն ունեցող մարդը, որը գտնվում էր ծանր նախընտրական սթրեսի մեջ, կարող էր հանկարծակի հեռանալ։ Սա պաշտոնական վարկածն է եւ այն հիմնավորվում է նրա առողջական պատմությամբ։ Բայց քաղաքական հանրությունը երբեք չի սահմանափակվում միայն բժշկական տրամաբանությամբ, եթե մահը տեղի է ունենում ընտրություններից 7 շաբաթ առաջ եւ եթե դրանից հետո իշխանության սանդուղքը մի քանի օրում փոխում է իր գլխավոր ուղղությունը։ Վարկածների շերտը սկսվում է հենց այդտեղ։ Տարիներ շարունակ կուլիսներում շրջանառվել են խոսակցություններ, վարկածների շերտը սկսվում է հենց այդտեղ։ Տարիներ շարունակ ոչ պաշտոնական խոսակցություններում եւ քաղաքական կուլիսներում հնչել են ենթադրություններ, թե արդյոք սրտի կանգը կարող էր կապված լինել արտաքին գործոնների հետ։ Պետք է շատ հստակ ասել, սա հաստատված փաստ չէ եւ որևէ ապացույցով հիմնավորված մեղադրանք չէ։ Հանրայնորեն հասանելի բժշկական, դատաբժշկական կամ փաստաթղթային ապացույց չի ներկայացվել, որ Անդրանիկ Մարգարյանի մահը բնական չի եղել։ Ուստի նման խոսակցությունները պետք է դիտել որպես փակ քաղաքական համակարգի նկատմամբ ամստահության արտահայտություն, ոչ թե որպես իրադարձության փաստական բացատրություն։ Պետք է շատ հստակ ասել, սա հաստատված փաստ չէ։ Որևէ հրապարակված բժշկական, դատաբժշկական կամ փաստաթղթային ապացույց չի ներկայացվել, որ Անդրանիկ Մարգարյանի մահը բնական չի եղել։ Չկա հանրայնացված անկախ փորձաքննություն, որը ապացուցի նման վարկած։ Ուստի այս խոսակցությունները պետք է դիտել ոչ թե որպես մեղադրանք, այլ որպես անվստահության ախտանիշ։ Երբ քաղաքական համակարգը փակ է, նույնիսկ բժշկական պարզ եզրակացությունը սկսում է ապրել կասկածների մեջ։ Կա նաև մեկ այլ չհաստատված շերտ։
Որոշ քաղաքական մեկնաբանություններում ենթադրվել է, որ մահվան նախօրեին կամ դրան մոտ ժամանակահատվածում Մարգարյանը կարող էր լարված քննարկումներ ունենալ նախընտրական ցուցակների կամ իշխանության ապագա դասավորության շուրջ։ Սա հաստատված փաստ չէ։ Չկա հանրային փաստաթուղթ ստուգված արձանագրություն կամ անվիճելի վկայություն, որը թույլ կտար այն ներկայացնել որպես իրական դեպք։ Սա նույնպես հաստատված փաստ չէ։ Չկա հրապարակային փաստաթուղթ, չկա ստուգված արձանագրություն, չկա վկայություն, որը թույլ կտա այն ներկայացնել որպես իրական դեպք։ Բայց նման վարկածների գոյությունը ցույց է տալիս, թե ինչպիսի լարված էր ժամանակը։ Նախընտրական ցուցակները այդ օրերին պարզապես անունների ցանկ չէին։ Դրանք ապագա ազդեցության, տնտեսական երաշխիքների, կուսակցական հավատարիմների եւ նոր ուժային խմբերի միջև սահմանների քարտեզ էին։ Այդպիսի քարտեզը կարող էր ծանր լինել նույնիսկ առողջ մարդու համար, առավել ևս սրտի հիվանդություն ունեցող վարչապետի։ Հաստատված փաստ է նաև, որ մահվան նախորդ օրը Մարգարյանը ակտիվ էր, մասնակցել էր միջոցառումների եւ հանրայնորեն տեսանելի նշան չկար, որ նրա վիճակը ճգնաժամային է։ Սա չի հերքում պաշտոնական պատճառը։ Հանկարծակի սրտային կանգը հենց այդպիսի անուն ունի, որովհետև կարող է գալ առանց երկար նախանշանների։ Բայց հանրային գիտակցությունը դժվարությամբ է ընդունում այն, որ մարդը երեք դեռ խոսում էր, ծրագրում, ղեկավարում, իսկ այսօր արդեն նրա բացակայությունն է ղեկավարում իրադարձությունները։ Այդ բացը մարդիկ փորձում են լրացնել հարցերով, երբեմն արդար հարցերով, երբեմն չափազանց հեռու գնացող ենթադրություններով։ Այստեղ կարևոր է չկորցնել մարդկային չափը։ Երբ մահը դառնում է քաղաքական թեմա, մարդը վտանգում է վերածվել միայն գործոնի, բայց Մարգարյանը առաջին հերթին մարդ էր, ընտանիքի անդամ, հայր, գործընկեր, ընկեր։ Նրա առողջության պատմությունը չէր կարող լինել միայն պետական գաղտնիք կամ դավադրական վարկածների նյութ։ Այն նաև անձնական հոգնություն էր, տարիների ծանրաբեռնվածություն, երկար պաշտոնավարման ճնշում, այնպիսի կյանք, որտեղ նույնիսկ հանգիստը միշտ պայմանական է, որովհետև պետության հեռախոսը կարող է զանգել ցանկացած պահի։ Ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Կարելի է պատկերացնել նրա աշխատասենյակում դրված թեյի բաժակ, բացված օրակարգ, մի քանի նշում ընտրական քարտեզների վրա։ Կարելի է պատկերացնել մարդուն, որը գիտի իր բժշկական սահմանները, բայց չի կարող դուրս գալ քաղաքականության ռիթմից։ Նրա շուրջ բոլորը շտապում են, պահանջում պատասխան, սպասում որոշում, իսկ ներսում գուցե արդեն կա հոգնածություն, որը չի երևում դեմքին։ Սա փաստ չէ։ Սա պատկեր է այն ծանրության մասին, որը երբեմն կրում են մարդիկ, ում մասին հետո ասում են միայն մեկ պաշտոնական նախադասություն՝ սրտի հանկարծակի կանգ։ Բժշկական գաղտնիքի իրական ողբերգությունը գուցե այն է, որ այն միաժամանակ եւ բացատրում է, եւ չի բավարարում։ Այն բացատրում է մարդու ֆիզիկական հեռացումը, բայց չի բացատրում, թե ինչու նրա հեռացումից հետո քաղաքական համակարգը շարժվեց այդքան արագ։ Այն բացատրում է մարմնի սահմանը, բայց չի բացատրում իշխանության ախորժակը։ Այն բացատրում է վերջին ժամը, բայց չի բացատրում հաջորդ 7 շաբաթները, որոնց ընթացքում Հայաստանի քաղաքական դաշտը վերադասավորվեց այնպես, կարծես սպասում էր հենց այդ բաց տարածությանը։ Հենց այդ պատճառով պետք է բաժանել 3 մակարդակ։ Հաստատված փաստ։ Մարգարյանը ուներ սրտային ծանր պատմություն եւ պաշտոնապես մահացավ սրտի հանկարծակի կանգից։ Վարկած։ Նրա մահը քաղաքական առումով չափազանց հարմար էր այն ուժերին, որոնք ձգտում էին իշխանության կենտրոնացմանը։ Գեղարվեստական ոչ փաստ։ Այդ գարնան Երևանը կարծես լսում էր մի ժամացույց, որը կանգ էր առել մեկ մարդու համար, բայց միաժամանակ սկսել էր ավելի արագ աշխատել բոլոր մյուսների համար։ Այս բաժանումը կարևոր է, որովհետև պատմությունը պետք է լինի ազնիվ։ Այն չի կարող մեղադրել առանց ապացույցի, բայց չի կարող նաև լռել հետևանքների մասին։ Մարգարյանի բժշկական պատմությունը մեզ վերադարձնում է պետական կյանքի անխնահարցին։ Ինչ է լինում, երբ մարդու առողջության սահմանները դրվում են իշխանության անսահման պահանջների դիմաց։ Նախընտրական գարունը, հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի լարվածությունը, ժառանգորդության շուրջ ներքին հաշվարկները, արտաքին սպասումները, բիզնեսի կողմնորոշումները, այս ամենը մեկ մարդու օրակարգում չէր կարող լինել սովորական ծանրաբեռնվածություն։ Դա մի ամբողջ համակարգի ճնշում էր։ Եվ եթե պաշտոնական բացատրությունը ճիշտ է, ապա այն նույնպես ծանր մեղադրանք է, բայց ոչ մեկ անձի, այլ քաղաքական մշակույթի հասցեին։ Մի մշակույթի, որտեղ մարդիկ այնքան երկար են կրում պետության ծանրությունը, մինչև պետությունը նրանց հեռանալուց հետո անմիջապես անցնում է հաջորդ հաշվարկին։ Եվ այստեղ հարցը դառնում է ոչ թե միայն ինչ տեղի ունեցավ նրա սրտի հետ, այլ ինչ տեղի ունեցավ երկրի սրտի հետ նրա հեռանալուց հետո։ Արդյոք համակարգը մի պահ կանգ առավ եւ հարցրեց. ինչ ենք կորցնում, թե միայն հաշվեց, ինչ ենք ստանում։
Եթե երկրորդն է, ապա բժշկական գաղտնիքից ավելի մեծ գաղտնիք կա՝ քաղաքական անզգայությունը։ Այն պահը, երբ մարդու ավարտված երկրային ճանապարհը մի քանի օրում վերածվում է պաշտոնների, ցուցակների, մանդատների եւ կոալիցիոն հուշագրերի լեզվի։ Գլուխ 12-րդ տկուերորդ ընտանիքի պատմությունը քաղաքականության մեջ միշտ ամենալուրն է։ Պետությունը ունի ձայն, կուսակցությունը ունի հայտարարություն, մամուլը ունի վերջնագիր, մրցակիցները ունեն մեկնաբանություն։ Ընտանիքը հաճախ ունի միայն լռություն։ Այդ լռությունը կարող է լինել ցավի լեզու, հարգանքի լեզու, կամ այն զգուշավոր սահմանը, որից այն կողմ անձնական ողբերգությունը կարող է ներգրավվել իշխանական պայքարի մեջ։ Անդրանիկ Մարգարյանի ընտանիքի եւ ժառանգության շուրջ հաստատված փաստերը հայտնի են։ Անդրանիկ Մարգարյանի ընտանիքի եւ քաղաքական ժառանգության շուրջ հրապարակային փաստերից մեկն այն է, որ նրա որդին Տարոն Մարգարյանը հետագայում պահպանեց եւ ընդլայնեց իր քաղաքական դիրքերը։ Նա եղել է Ավան համայնքի ղեկավար, ապա 2011-ից մինչև 2018 թվականներին Երևանի քաղաքապետ։ Քաղաքական մեկնաբանություններում սա հաճախ դիտվել է նաև որպես ՀՀԿ-ի կողմից Մարգարյանի անվան, Ավանի կուսակցական հենարանի եւ հին հանրապետականի հիշողության պահպանում։ Նա զբաղեցրեց Ավան համայնքի ղեկավարի, ապա Երևանի քաղաքապետի պաշտոնը 2011-ից մինչև 2018 թվականները։ Սա դիտվում էր որպես հանրապետական կուսակցության կողմից Մարգարյանի ընտրազանգվածին, Ավանի ամուր կուսակցական հենարանին եւ հին գվարդիային իր ներսում պահելու քայլ։ Այս փաստը կարևոր է, որովհետև ցույց է տալիս, որ Մարգարյանի մահից հետո նրա անունը չմնաց միայն հիշողության տարածքում, այն դարձավ քաղաքական շարունակության մաս։ Ավանը Մարգարյանի համար պարզապես բնակության վայր չէր, այն նրա քաղաքական թիթիկունքն էր, կազմակերպված միջավայր, մի տեղ, որտեղ նրա հեղինակությունը ուներ ոչ միայն պաշտոնական, այլ նաև անձնական բնույթ։ Նրա հեռանալուց հետո այդ միջավայրը դարձավ հանրապետականի համար պահպանման կարևոր կետ։ Համակարգը շատ արագ հասկացավ, որ եթե Մարգարյանի ոճը այլևս չի կարող ղեկավարել կուսակցությունը, նրա անունը դեռ կարող է պահել որոշ մարդկանց հավատարմությունը։ Սա քաղաքական ժառանգության կառավարման դասական պահ է։ Երբ մարդը հեռանում է, բայց նրա կերպարը շարունակում է աշխատել։ Վարկածների շերտում կարելի է ասել, որ Տարոն Մարգարյանի առաջխաղացումը միաժամանակ երկու իմաստ ուներ։ Մի կողմից այն կարող էր ընկալվել որպես ընտանիքի հանդեպ հարգանք եւ շարունակականության ապահովում։ Մյուս կողմից այն կարող էր լինել քաղաքական տեխնոլոգիա, հին հանրապետականի հիշողությունը նոր կենտրոնացված համակարգի հետ կապելու համար։ Այս երկու բացատրությունները պարտադիր չէ, որ հակասեն իրար։ Քաղաքականության մեջ անկեղծ ժեստը եւ հաշվարկը հաճախ ապրում են նույն քայլի մեջ։ Մի համակարգ կարող է իսկապես հարգել հանգուցյալի անունը եւ միաժամանակ օգտագործել այդ անունը իր կայունության համար։ Սակայն ընտանիքի լռությունը առանձին հարց է։ Հաստատված է, որ Մարգարյանի մերձավորները հրապարակայնորեն չմտան պաշտոնական վարկածի հետ լուրջ հակասության մեջ։ Նրանք չդարձրին նրա մահը բաց քաղաքական մեղադրանքի թեմա։ Սա կարող էր պայմանավորված լինել նրա բժշկական պատմության ընդունմամբ, հիշատակի հանդեպ հարգանքով կամ քաղաքական միջավայրում ավելորդ ցնցումներից խուսափելու ցանկությամբ։ Այս բացատրություններից ոչ մեկը վերջնականապես ապացուցված չէ որպես միակ պատճառ, բայց հենց այդ բազմիմաստությունն է լռությունը դարձնում պատմության կարևոր մաս։ Լռությունը միշտ չէ, որ համաձայնություն է։ Երբեմն լռությունը պաշտպանություն է։ Երբեմն ընտանիքը լռում է, որովհետև չի ուզում հարազատի անունը դարձնել անվերջ շահարկման առարկա։ Երբեմն թիմակիցները լռում են, որովհետև չունեն փաստեր։ Երբեմն քաղաքական մարդիկ լռում են, որովհետև գիտեն, հարցը բարձրացնելով չեն բացելու ճշմարտությունը, այլ բացելու են ճգնաժամ, որի մեջ առաջինը կարող է կորչել հենց հիշատակը։ Այդ պատճառով Մարգարյանի պատմության լռությունը պետք է լսել ոչ թե որպես դատարկություն, այլ որպես ծանր ընտրություն։ Ոչ ընտրություն, ոչ փաստ, այլ գեղարվեստական պատկերացում։ Կարելի է պատկերացնել տուն, որտեղ պետական արարողությունից հետո վերջապես մարում են պաշտոնական ձայները։ Դրսում դեռ մարդիկ են խոսում, մեքենաներ են շարժում, կուսակցական գրասենյակներում արդեն քննարկվում է վաղվա օրը։ Իսկ տան ներսում մնում է այն լռությունը, որտեղ պաշտոնները ոչինչ չեն նշանակում։ Մի աթոռ, որին մարդ այլևս չի նստելու։ Մի լուսանկար, որը դեռ չի դարձել պատմական խորհրդանիշ, որովհետև ընտանիքի համար այն դեռ պարզապես հարազատի դեմք է։ Սա փաստ չէ։ Սա պատկեր է, որը հիշեցնում է ամեն մեծ քաղաքական շրջադարձի խորքում կա անձնական կորուստ, որը ոչ մի ընտրական տոկոս չի կարող բացատրել։ Մարգարյանի ընտանիքի եւ նրա քաղաքական ժառանգության պատմությունը ցույց է տալիս նաև Հայաստանի իշխանական մշակույթի մեկ կարևոր հատկանիշ։ Համակարգը հազվադեպ է թողնում ազդեցիկ կանոնները մենակ։ Այն կամ ներծծում է դրանք, կամ չեզոքացնում, կամ վերածում խորհրդանիշի։
Մարգարյանի դեպքում ընտրությունը խորհրդանիշի պահպանումն էր։ Նրա անունը շարունակեց հնչել հարգանքով, նրա կերպարը մնաց որպես մարդկային եւ հավասարակշռող ղեկավարի հիշողություն, իսկ նրա ընտանիքի քաղաքական շարունակությունը տեղավորվեց հանրապետականի հետագա ճանապարհի մեջ։ Բայց այստեղ էլ է ծնվում հակասությունը։ Եթե Մարգարյանը խորհրդանշում էր հին հանրապետականի գաղափարական եւ բարոյական շերտը, ապա նրա անունով պահպանված շարունակությունը տեղի էր ունենում մի կուսակցության ներսում, որը արդեն փոխվում էր։ Այն ավելի էր լցվում վարչական ռեսուրսով, գործարար ազդեցություններով, երիտասարդ քաղաքական դեմքերով, որոնց համար գաղափարաբանությունը հաճախ ավելի շատ պատկանելության նշան էր, քան կենսագրական հավատք։ Այսպիսով նրա ժառանգությունը միաժամանակ պահվեց եւ փոխվեց։ Անունը մնաց, բայց աշխարհը, որում այդ անունը գործածվում էր, այլևս նույնը չէր։ Մարգարյանի մահից հետո հանրապետականի գաղափարական թևի ներկայացուցիչներից Տիգրիգրան Թորոսյանի քաղաքական կշիռը, ըստ հետագա զարգացումների եւ մեկնաբանությունների, աստիճանաբար նվազեց, իսկ 2008 թվականին նա հեռացավ ազգային ժողովի նախագահի պաշտոնից։ Սա կարելի է դիտարկել որպես կուսակցության ներքին հավասարակշռության փոփոխության ցուցիչ, բայց ոչ որպես միայն Մարգարյանի մահվամբ բացատրվող միանշանակ պատճառահետևանքային փաստ։ Եվ հետագայում նա հեռացավ ազգային ժողովի նախագահի պաշտոնից։ Սա ևս ցույց է տալիս, որ Մարգարյանի բացակայությունը ոչ միայն մեկ ընտանիքի կամ մեկ պաշտոնի հարց էր, այլ ամբողջ կուսակցական ներքին հավասարակշռության փոփոխություն։ Հին շերտը կորցրեց իր կենտրոնը, իսկ առանց կենտրոնի հիշողությունը դառնում է ավելի հեշտ կառավարելի։ Այստեղ Մարգարյանի ընտանիքի հարցը միանում է երկրի հարցին։ Ում է պատկանում քաղաքական մարդու ժառանգությունը։ Ընտանիքին, կուսակցությանը, պետությանը, թե հասարակության հիշողությանը։ Եթե մարդը վարչապետ է եղել, նրա անունը դառնում է հանրային պատմության մաս։ Բայց եթե այդ անունը սկսում է ծառայել այնպիսի համակարգի, որը հեռանում է նրա սկզբունքներից, ապա ժառանգությունը վերածվում է վիճելի տարածքի։ Մարգարյանի դեպքում այդ վիճելիությունը մնաց լուռ։ Այն չդարձավ հրապարակային մեծ բախում։ Բայց հենց այդ լռության մեջ էլ պահպանվեց հիմնական դրաման։ Վարկածային հարցը, որը տարիների ընթացքում մնում է օդում, հետևյալն է. եթե Մարգարյանը ողջ լիներ, արդյոք իր որդու քաղաքական ճանապարհը կունենար նույն տեսքը։ Արդյոք հանրապետականը նույն կերպ կկառավարեր նրա անունը։ Արդյոք 5 գվարդիան նույն արագությամբ կհամակերպվեր նոր ուղղահայացին։ Սրանք հակափաստային հարցեր են, ոչ ապացուցելի փաստեր, բայց դրանք թույլ են տալիս հասկանալ, որ նրա մահը փոխեց ոչ միայն պաշտոնների հաջորդականությունը, այլև ժառանգության իմաստը։ Այն, ինչ կարող էր լինել կենդանի քաղաքական ազդեցություն, դարձավ հիշողության կառավարվող կապիտալ։ Եվ հենց այստեղ է այս պատմության ամենացավոտ հանգույցը։ Մարդը, որը կարողանում էր կենդանի ձայնով հաշտեցնել, մեղմել, զսպել, իր հեռանալուց հետո դարձավ լուռ խորհրդանիշ։ Իսկ լուռ խորհրդանիշները չեն կարող առարկել։ Նրանք չեն կարող ասել, որ իրենց անունով արվողը հակասում է իրենց ոճին։ Չեն կարող հետ կանչել որոշումը։ Չեն կարող կանգնեցնել կուսակցության վերափոխումը։ Չեն կարող նորից նստել սեղանի շուրջ ու ստիպել հակառակ կողմերին լսել իրար։ Այդ պատճառով երբեմն քաղաքական ժառանգության ամենամեծ ողբերգությունն այն չէ, որ անունը մոռացվում է, այլ այն, որ անունը հիշվում է, բայց այլևս չի կարող պաշտպանել իր իմաստը։ Անդրանիկ Մարգարյանի ընտանիքը մնաց այդ բարդ ժառանգության կենտրոնում։ Նրա անունը շարունակեց լինել հարգանքի եւ քաղաքական կապի աղբյուր։ Նրա որդու ճանապարհը դարձավ այդ կապի տեսանելի շարունակությունը։ Բայց Հայաստանի պատմության մեծ կտավի վրա այդ ամենը միաժամանակ ցույց տվեց նաեւ մեկ այլ բան։ Համակարգը կարող է վերցնել մարդու թողած ջերմությունն եւ դարձնել այն սառը հաշվարկի մաս։ Կարող է սուգը դարձնել կայունության գործիք, կարող է լռությունը դարձնել համաձայնության նշան, նույնիսկ եթե այդ լռության իրական իմաստը երբեք ամբողջությամբ չի բացահայտվել։ Այդ պատճառով ընտանիքի պատմությունը այս ֆիլմի վերջում ոչ թե երկրորդական, այլ կենտրոնական է։ Որովհետև հենց ընտանիքի լռության եւ կուսակցության հաշվարկի միջև է երևում քաղաքականության ամենախոր հակասությունը։ Մարդը հեռանում է որպես անձնական ցավ, իսկ համակարգը շարունակում է նրան օգտագործել որպես հանրային ռեսուրս։ Եվ եթե հարցնեն, թե ինչու Մարգարյանի հեռացումը փոխեց 2007-ի ամբողջ հաշվարկը, պատասխաններից մեկը հենց սա է, որովհետև նրա մահից հետո նույնիսկ նրա հիշատակը դարձավ նոր հաշվարկի մաս։ Ֆինալ։ Անդրանիկ Մարգարյանի հեռացումից հետո Հայաստանը մտավ մի շրջան, որտեղ ամեն ինչ կարծես ձևականորեն շարունակվում էր, բայց ներքին տրամաբանությունը արդեն փոխված էր։ Կառավարությունը չփլուզվեց, կուսակցությունը չբաժանվեց, ընտրությունները կայացան, կոալիցիան ձևավորվեց, պետական մեքենան աշխատեց առանց երկար դադարի։ Արտաքինից սա կայունության պատմություն էր,
բայց ներսից հավասարակշռության կորուստ։ Հաստատված փաստերի շերտում հետևանքը հստակ է։ Սերժ Սարգսյանը դարձավ վարչապետ եւ ամրապնդեց դիրքերը որպես Ռոբերտ Քոչարյանի հիմնական իրավահաջորդ։ Հանրապետական կուսակցությունը մայիսի ընտրություններից դուրս եկավ որպես գլխավոր ուժ։ Բարգավաճ Հայաստանը մնաց ազդեցիկ, բայց երկրորդ դիրքում։ ՀՅԴ-ն միացավ կոալիցիոն համակարգին։ Տարոն Մարգարյանը հետագայում ստացավ լայն քաղաքական աջակցություն եւ դարձավ հոր ժառանգության տեսանելի կերողներից մեկը։ Հանրապետականը աստիճանաբար վերջնականապես ձևավորվեց որպես իշխանության կուսակցություն, որտեղ գաղափարական ժառանգությունը ավելի ու ավելի էր զիջում վարչական, գործարար եւ ուղղահայաց կառավարման տրամաբանությանը։ Վերլուծական շերտում այս ամենը նշանակում էր մեկ բան. Մարգարյանի մահը ոչ միայն փոխեց պաշտոնների հաջորդականությունը, այլ փոխեց քաղաքական մշակույթի ջերմաստիճանը։ Իշխանության ներսում նվազեց միջնորդության ուժը։ 5 գվարդիան կորցրեց իր գլխավոր հենարանը։ ԲՀԿ-ի հավասարակշռող դերը սահմանափակվեց։ Բիզնես էլիտան արագ կողմնորոշվեց նոր առանցքի շուրջ։ Արտաքին գործընկերները ընդունեցին նոր հասցեատիրոջը, իսկ երկիրը, որը դեռ հիշում էր Մարգարյանին որպես բարի վարչապետ, աստիճանաբար մտավ ավելի կոշտ, ավելի փակ, ավելի կենտրոնացված քաղաքական շրջափուլ։ Վարկածների շերտում մնում է ամենամեծ հարցը. եթե նա ողջ լիներ, արդյոք 2008 թվականի քաղաքական ճգնաժամը կունենար նույն ընթացքը։ Արդյոք նրա բանակցելու կարողությունը, հին հեղինակությունը, ընդդիմության եւ իշխանության հետ խոսելու հմտությունը կարող էին մեղմել այն լարվածությունը, որը հետո դարձավ Հայաստանի նորագույն պատմության ամենածանր էջերից մեկը։ Սա փաստ չէ, սա հակափաստային հարց է։ Բայց երբ պատմության մեջ մեկ մարդու բացակայությունը այդքան շատ բան է փոխում, այդպիսի հարցը դառնում է անխուսափելի։ Գեղարվեստական ոչ փաստ պատկերացում։ Երևանում գարունը շարունակվում էր։ Ծառերը ծաղկում էին, կուսակցական գրասենյակներում հաշվարկում էին մանդատները, պետական շենքերում փոխվում էին օրակարգերը, իսկ Կոմիտասի Պանթեոնում լռությունը ծանրանում էր հողի վրա։ Միտեղ պատին դեռ կախված էր Մարգարյանի դիմանկարը։ Նրա հայացքը կարծես նույնն էր, հանգիստ, չափավոր, առանց ավելորդ կոշտության։ Բայց սենյակում արդեն ուրիշ ձայներ էին, ուրիշ քայլեր, ուրիշ կանոններ։ Նա մնացել էր որպես հիշողություն այն համակարգում, որը այլևս սովորում էր ապրել առանց իր զսպող ներկայության։ Եվ սա է ամբողջ պատմության սիրտը։ Անդրանիկ Մարգարյանի մահը պաշտոնապես բացատրվեց սրտի հանկարծակի կանգով, եւ նրա բժշկական պատմությունը այդ բացատրությանը հիմք տալիս էր։ Բայց քաղաքական հետևանքը դուրս եկավ բժշկության սահմաններից։ 7 շաբաթը բավարար եղավ, որ փոխվի ուժերի դասավորությունը, կրճատվեն հնարավոր այլ սցենարները, ամրապնդվի մեկ ժառանգորդի ճանապարհը եւ սկսվի Հայաստանի 3-րդ հանրապետության ամենահակասական փուլերից մեկը։ Գուցե պատմության ամենամեծ գաղտնիքները միշտ չէ, որ պահվում են փակ արխիվներում։ Երբեմն դրանք պահվում են այն արագության մեջ, որով բոլորը հարմարվում են անսպասելի կորստին։ Երբեմն այն լռության մեջ, որով ընտանիքը պահում է ցավը, կուսակցությունը պահում է անունը, իսկ պետությունը շարունակում է հաշվարկը։ Երբեմն այն հարցի մեջ, որը ոչ մի պաշտոնական եզրակացություն չի կարող ամբողջությամբ փակել։ Անդրանիկ Մարգարյանի հեռացումը փոխեց 2007-ի հաշվարկը, բայց արդյոք դա պարզապես ճակատագրի դաժան պատահականություն էր։ Անդրանիկ Մարգարյանի հեռացումը փոխեց 2007 թվականի քաղաքական հաշվարկը։ Իսկ բաց հարցը մնում է ավելի զգույշ ձևակերպմամբ։ Դա ճակատագրի դաժան պատահականություն էր, թե այնպիսի պահ, երբ քաղաքական համակարգի տարբեր դերակատարներ արագորեն հարմարվեցին ստեղծված լռությանը եւ օգտագործեցին բացված հնարավորությունները։